Okay, ես Լուսինե Սազյանն եմ, ես 15 տարեկան եմ, և այսօր ամսի 7-րդ ամիսը 2019-ը, և ասա իմ քույրիկս է Նարինե Սազյանը. Ես Նարինե Սազյանն եմ, ես 15 տարեկան եմ, և այսօրվա դատը նույն ասեմ. Նույնն է. 17-7-2019. Can you please tell me a little bit about what you know about your family's history from the genocide? Ուրեմն ես ինչ գիտեմ իմ ընտանիքիս մասին. So իմ մեծ հայրս, մեծ հորս հայրը, ուրեմն ես կհամարվեմ 4-րդ generation-ը, որ ինքը արդեն կախտական եղած է եւ ինքը ինչպես որ բաբա սեզին երկայացուց որ ինչպես ինքը դեր զորեն թեպի վերջին Սեբիլ Հալեբ վերադարձած է աշխատած է եւ այդպիսով իրեն ընտանիքը կազմած է Զեյթունցի ենք մենք ինչպես որ բոլորս եւ ուրեմն այսպիսով ես շատ բան իրենց մասին չեմ գիտեր միան թե որ ինքը իրեն քրոջը ինչպես յետնորեն դեր զոր հացի միան քինով մեգումը դված է, քանի որ այնադեն դրամ չէ ունեցած և ավելիալ, որ բան է, բզդիկ երեխա եղած է և չեք իցած թե ինչպես իրեն գրնա քրոջը ճիշտ, այսինքն սնունդը ներգայացնի և կրիտիկ վիճակի մեջ եղած է արդեն, So, ուրեմն այսպիսով ինքը քուրիգին ուներ ցկած, վերադարձած է եւ այսպիսով իրեն կյանքը շարունակած է Հալեբի մեջ։ So, իրեն քույրը վերջին կարեն եպեն ֆայլերը բացած է ասպես-ասպես անուններով, հայտնաբերած է որ քույրիկն ունի եւ հաղորդել են մեկը մյուսին եւ այսպիսով հասել է իրեն եւ իրեն չի ընդունած եւ այլն երկար պատմություններ։ So, մենք 4-րդ generation ենք համաձայնում որ 100 տարի անցած է վրա բայց հիշողություններով մեջ կմնա, բայց դեռ մնա գահասնի, որ այլևս ածավոտ օրերը ետ նորեն հիշելու բարակագուն չես ունենար այլևս, ճիշտ այդպես։ Is there anything that you want to add to that? No. I wanted to ask you, did you, like, who told you these stories and how do you learn them and what does it mean? What is the importance of like preserving these genocide stories to you preserving ուրեմն ով ինձի փոխանցած է պատմությունը եղած է իմ բաբաս նույնիսկ իմ մեծ հայրս չէ փոխանցած ինձի այս պատմությունը քանի որ իմ մեծ հայրս գիտեք իրեն ցանկում արդեն շատ մեծ եղած, շատ մեծ չէ եղած, որ իրեն հայրը մահացած է, so ադոր հետևանքով նորենալ, ես այսինքն մեզ հորս չէի ուզ ես ես նեղացներ այդ հարցումներով, որպես ինքը ետ նորեն ելել է ինձ է ադամեն ստորին պատմե, քանի որ իմ հայրս ռեզյումեն դված, այսինքն բզդիկ տրեյլերի վես պամ ասած է, որ իրենք մեզի չարտած են և Seek for importance to the genocide. Importance genocide որ ես հայ եմ, եւ ես իմ հողս իդ նորեն կբահանչեմ, ինչպես որ ամենքս, եւ importance ade որ դու ու երբեք origin-ը պետք է չի մոռնաս, որտեւ վերջավորության դու արևմտահայ ես եւ ծեր հողը եղած այդպես, ծովիծով Հայաստան եղած ժամանակին, բայց բادرազմներու բաջարավ մենք կորսնուցած ենք մենք հողերը բայց ադի չի նշանակել թե չսել թե որ մենք այդ հողերուն վրա չենք մնացած այդ հողերը գան եւ միջև հիմա բայց անշուշտ մեկը չի փնագիր որ նույնիսկ թուրքերը այդ հողերը իրենք շատ main դեղ չեն նրած կարևոր դեղ չեն նրած որ իրենք երտան օրինակ գրնա հալար տուրիզմի դեղրած են, չկան որ մենք գրնանք սերիներեն դեսնել, ես չկան որ դեսած եմ թրկական սերիներեն, որ ադ հողերը եղած են տուրիզմիկ, տուրիստիկ դեղմ է հիմա ներգայիս, և on plus, իչես որ եսի ատկեզ նարաջ ձովի ձով Հայաստանը, նույնիսկ Հալեբի մեջ, Սիտադել Ալեպո,
եղած է դիկրան տակավորը իշխած է ժամանակը հոնդեղ։ Այսինքն մենք հին ժողովուրդ ենք, հին տրադիցիոններ ունենք եւ այսինքն մեր մենք ամենահին ազգերեն կհամարվենք, so ադի համար ինձի համար հպարտություն ես կհամարեմ, որ ադի հետ նորեն վերահիշե եւ ադի ինձի համար արդեն միան ուրիշ ովևէ մեկ դեղ մի երտակ, ովևէ մեկ դեղ եւ ասեք թե դուք հայ եք մեծ importance կունենալ, որովհետեւ մենք բզդիկ country-ին, բայց մեծ մեծ effect ունենք ովևէ մեկ երկրի վրա կամ դագ եւ այլն։ How do you think you like, where did that feeling come from? Like, I don't know, does every Armenian feel like that in Syria? Do you think your parents like put something like raised you special? Yeah, like why do you think? Yeah. Okay. Actually, ուրեմն, just for to see, Barcelona-ի ես ինձ հետ տեպք մը բադայեցա գնամ ցեզի պատմել։ Ուրեմն, ես եկեցի մեջնե եւ Tibidabo անունով եկեցի մնե ճիշտ Kakatin վրա։ Ուրեմն երբ որ հասցանք երկրորդ հարկը եկեղեցվո հայկական երկտրված էր Բարսելոնային մայրը եկեղեցվո մեջ հայկական էր, սա ուրեմն երբ որ իջավ առ եւ իրեն սա որ ինձի որ մամայիս հետ հայրենք խոսի եւ ինձի հարցուց թե դուք ո՞ր մեկ օրիժինն եք, ես արդեն երախ խառնվեց, ասիմ where do you come from հարցուց ինձի, where do I come from, France, Syria, Armenia, չհասկացա ինչ պիտի ասեմ, բայց մեր անգամի մեջ ես Արմենիա ասավ ինքնաբերաբար առանց մտածելու, so իմ կարծիքով հոգու խորքում ես այդ զգացումը գզգամ, որ ես հայ եմ եւ կրեթե մեր հայերը ական ինֆլուենս կա դնաս աշխարհին վրա, որ ովևէ մեկտեղ լա Ամերիկա, լա բան, որ լա մեր բժիշկները, լա մեր արտիստները, որ մենք իրապես շատ just gonna say just yani yes շատ հբարդ եմ իմ երկիրովս եւ այդպիսով արդեն հոգու խորքում ինձի արդեն բան գլա, որ ասեմ կփշակաղվի միան լսելով հայ անունը այդպես է, բաբայես մամայես անշուշտ գնա իրենք իմ մեջս խրած են այդ միտքը, որ ցուն հայ ես, բայց գիտեք ես ծնած եմ Սիրիա եւ գաբրիմ որ Ֆրանս, երբեք Հայաստան չեմ եղած, այո, բայց նույնիսկ իմ մամաս վրացի է, հայաստանցի չէ, բայց նորենա մեջես փամգա որ գփխի ադալ հայն է։ And do you feel like the same way? Do you feel like if somebody were to ask you where do you come from, you would say Armenia or what would you say? Ես հաշտ կսեմ որ ես հայ եմ, ամենդեղ ասեմ որ ես հայ եմ։ Եվ անշուշտ ես բարդ զգամ որ ես հայ եմ, քանի որ ես ադիգա եմ, այսինքն ես իմ ամեն դայքս հայ է, այսինքն ես չեմ գնա ասեմ որ ես Ֆրանսա ապրել եմ կամ Սուրիա ծնեմ, ես վեճում հայ եմ, այսինքն ես եթե այսինքն եթե հայ չէ, ես ինձ մոր հբարդ եմ եւ ես հայ եմ, ադամ ես հբարդ եմ անոնքո եւ ամեն դրոցս ամեն մարդ ինձի սովորեցրել ինչպես հայելար, ինչպես հայովես ապրել, այսինքն չեմ գնա ասեմ որ ես ուրիշ մեկն եմ, դու ես հբարդ եմ հայելալու։ And how would you both define yourselves? Would you say that you are Armenian, Syrian Armenian, French Syrian Armenian? Like, how would you define how you feel? Yes, define. Yes, կսեմ որ իմ բնությունս բավական երկար էքսպերիենսով լեցուն կյանք մաբրազեմ, լալով դեր 19 տարեկան միայն, ովևէ մեկ անշուշտ անցնան այդպես, բայց ես օրիգինս հայ եմ, ծնած եմ Սիրիա, եւ գաբրիմ գոր Ֆրանս, so երեք երկիրներով ալ գնամ ես ինձի define-անել, միայն թե ամենաառաջին անշուշտ կուկա հայը, երկրորդը ամուսեր արդեն երկրորդական կմնան։ Ես կսեմ որ անշես հայ եմ, բայց օրինակ երբ որ ադներ գլեմ ամեն if for higher coins glag the same ko hayastan si ga gamali pana hay ga gam surya hay surya hay ga tama one yes i think sim is surya hay an shush ev urdiya ve asin yeta yertam ne arab ne ko ves kisem is surya hay kan vor adi ga im azaga super surya hay yes yes sim zi kisem is azaga jiste ragan chun hay
And so being, let's talk about growing up in Syria. So being Armenian and growing up in Syria, what was that like for you? Did you go to Armenian school, Armenian church? Like, how were you Armenian in Syria? Մենա բախտավոր, բախտավոր հայերն են, որ միջև հիմա իրենց քաղուտը բահացեն եւ միջև վեր չալտեր գբահեն գոր այդ բայկարին մեջն են, ադալ սուրյա հայերն են։ Լալով քաղթական եւ հասնելով դա մինչև սուրյա, սուրյան մեզի դվավ օրենքն է, այսինքն ուժը, որովհետեւ մենք կնանանք հիմնել մեր հայկական քաղուտը սուրյայի մեջ։ Հալեբլա ամենազորավոր քաղուտը Հալեբի մեջն է։ Դամասկոս եւ այլն ուրիշ քաղաքներ չեմ գիտեր շատ լավ, ալոր մեզ շատ գաղապար չունիմ, բայց գիտեմ, որ դգար են, մեզի պես շատ զորավոր քաղուտ չունին։ Սո լալով ես ու նարին են քույրիկս, մենք պետել երկրորդական վարժարանը հաջախած ենք եւ ես ոնտեղ են արդեն graduate եղած եմ, ավարտած եմ, ուրեմն լալով անց մի ես շատ ակտիվ եղած եմ, ով է մեկ իմ դպրոցական activity-ներուս մեջը եւ նույնիսկ հայկական international activity-ներու մեջը, լատեկեյանի գողմե, լա ով է մեկ, այսինքն մրցումներու մասնակցած եմ։ So yes, at քաղուտով մեծած, նույնիսկ մեր թաղերը չի խառնված իրենց թաղերուն հետ, so իմ թրացից նույնիսկ հայ եղած է։ Վերջին ադներս գնալ ար բարականները փոխվեցավ, իրենք ջամփորտեցին, ուրիշները եկան բնակեցան իրենց ներում մեջ, արաբներ եղան եւ այլն, so իրենց է դալ արաբերեն շփվեցա։ Բայց այսինքն գուզեմ ասել, մինչև բադերազ ես հայկական լեփլեցուն, այսինքն լիուլի լիքը դեսազեմ հայկական եւ տրադիցիոն հայկական բան ուշ ածկեց յետք բادرազմեն յետք ուզեմ ասել, այո, որ եղած է ովևէ մեկ, այսինքն ամառնային դպրոցներ, գերագնորիաներ եւ այլն հայկական քաղուտ, նույնիսկ բادرազմին մեջ, բادرազմին ընթացքում մենք շատ զորավոր եղած ենք իրապես։ Գիշեմ 10-րդ տասարան էի ես, ասմունքի մրցումի մասնակցեցա եւ երկրորդ դերն էլ հանդիսացա։ Ուրեմն Եվտեքիանը գազմագերված էր ասամեն, ով ամ բարեգործական պետել Ջեմարան եւ այն բոլոր դպրոցները միացուց իրար, որպեսզի այդ մրցումը ունե եւ դեր մեր անունները հասա մինչեւ բոլիս։ Որսո թուղթի մեջը մեր անունները դվեցան, հրադարակվեցան եւ դա մինչեւ Ֆրանսիա So, Երևանացիք մենք ինչքան զորավոր սուրյա հայեր ունենք, որ ասպիսով լուրերը թերթերում մեջ փոխանցեցին նույնիսկ։ So, ուրեմն պետել դպրոցը, particularly Ksenia, ինք շատ հայություն չեմ ունեցած այդ դպրոցը, քրիստոնյա հրատները ավելի շատ եղած են։ Ադանք եղա, որ բادرազմի ժամանակ ժամանական տածքում մնացի ես միակ հայ աղջիկը իմ տասարանից մեջ, the only one, եւ մեկ հայ դղա, մեկ հայ աղջիկ, ուսերը ամենը արաբահային, քրիստոնյային, sorry, so ածկեց յետք իրենց այդ շփումը, չէի գնար իրենց բարդատրել, որ եգուր հայերեն սորվիր։ Գլա, օքեյ, ես գնամ իրենց ասել, որ եգուր հայերեն սորվիր։ Պրոբլեմ չի գա։ Եմ մեծամասնությունը, հլա օրինակի համար բարեկուցականի մեջ հայերեն սորվել ասեն այդ քրիստոնյաները։ Բայց մեր դպրոցի մեջ արդեն հասուն անցի մետուն չես գնար ասել, որ աստվրոսը գուկաս կոր հայկական եգուր տուն հայերեն սորվիր։ Այնակ բան չլա։ Բայց նույնիսկ ես չէի գնար իմ տասնգերիս հետ հայերենով խոսել, որտեվ գիտեք, այդպիսի մենք օրդարձել ենք, եթե ես օրինակի համար հայերեն խոսեմ իրենեն, իրենք պիտի գարձեն, որ ես իրենց վրա գխոսեմ, որ կամ եւ այլն։ So, որ իրենք չառնվին, չի ներվին ինձ մեն, ես արդեն արաբերենս սկսեցա դիրաբերելու եւ վերջին բակալորիա եւ 11-րդ դասարանս այդպես անցուցի։ Անշուշտ ինձ համար շատ ներասուցիչ բան մներ, բայց ադոր հանդերց ես գիրագնորիա ունեի, որ միան հայերեն խոսեին, դունը միան հայերեն խոսեին, so բամը չի գա, որ յեդև մնացի, այլ գրնալ լալ
չիգա չարի կարանց պարիկ, գսեն, եթե առապերեներն է, առապերենս արջև պերի և պամի և որ գնեք կյանքին մեջ, իմ հայրես ինձ ստած է, ադիկ անպայման դեղ գունենա աբակային, սո եթե ես իմ առապերեն սորվեսա, եթե գրնար իմ ֆյուչերիս մեջ, ադ առապերեն ինձի օգնի, այդպես եղավ, ինձի համար նորմալ մա, ադանք է. Is that why he put you in the Petel school? No, իմ բաբաս Petel դպրոց ինքը հաջախած եղել է, բայց Petel-ը սկիզբ ունեցած է մինչև 6-րդ դասարան. Եթե երբ որ արդեն ես մեծա եւ 6-րդ դասարան էի, մեր բադվելին գառուցեց 2-րդականը, so դունի մոդի էր, սելով որ չերտամ մինչև բարեկորձական, մնացի Petel դպրոցը եւ այդպեսով վերջացուցի, ավարտեցի. And so that's kind of a different story than what I've heard people who go to Parekortzegan or like other schools where everyone's Armenian. So I'm curious to know what it was like for you interacting with the Arab Christians and the Armenians. Did you see a difference in your interactions? Շփումները դարբերություն կա։ Ինչո՞ւ շփումները դարբերություն կա։ Իրենց տրադիցիոնը ուրիշ է, մեր տրադիցիոնը ուրիշ է։ Եվ իրենց մտածելակերպը ուրիշ է։ Բայց գիտեք, ընկերային շրջապատի մեջ պետք է դուք ադապտացիոնի ենթարկվիք, այսինքն դուք մեջ ենի մտնեք, քանի որ եթե ամեն մեկ ինքներեն համար ես հայ եմ, քլուխ դնգեմ, եկեզը եդև գծիկեն, աչև կալու համար պետք է դունալ իրենց է քիչմը, վերջը վերջը դուն արաբական երկրի մեջ կապրես որ, այո որ ես իսլամ արաբներուն հետ չէի շփվեր, որտև չունեի 4 կողմից մեկը, բայց ժամանակ մի եղավ, մեր բազվելին մեկ հայտնի զինվորականի դուղումը մեր դպրոցը ցկեց, որ հաջախ է, եւ այդ իսլամ դղան նույնիսկ լալով իսլամ ինքը ցույց որ ես իսլամ եմ եւ ցեզի պիտի ասպես ենեմ, չեմ գիտեր ինչ, կամ ցեզի ասեմ որ քրիստոնեությունը փոխեցեք դեպի աստեղ երեք, ադանք չրավ, իրապես շատ միջի, այսինքն ես գուզեմ ասել, որ իրենք քեշմ անցեր չեն, նույնիսկ ես համասարանս իրենց հետ էի, այսինքն այդ 2-3 ամիսը, սո միջավայր է, գիտեք, մտնոլորդ է, իրենց հետ խոսիլը բան եւ այլն, քեշ է իրենց պես ընկերներ ունենալ կյանքիդ մեջ, որպեսի դու կար, ովև է մեկնալ, ամեսի ես է ֆրանսացին հետ չեմ ունենալ, ֆրանսացին հետ օրինակ համար ընկերություն ունեմ. Այսպիսով թունք ու մտազելակերպդ գմեսնա, աչքդ կպացվի, աշխարը գտեսնես եւ այլն, ադի մեծ գետ է ինձ համար, main գետ է, որ ովև է մեկ երգրի անցի մե հետ ես լամ պարեգա, այդպես։ And what, how did you feel, շպումները, արաբներ, քրիստոնյաները, ինչպես էր? Like, did you have many shot in Gernerumi? I am sure it's a shot in Gernerum, Arab Christian. In normal assembly, to proceed, smash repeat, and shot a half, hyper badras, higher uni of Arab Christian match. Yevadia, but I can for which of the Truman Cash was a pretty good Քայլը գաբրին կո ուրդեմ արաբներուն գបត្តិքանը անշուշտ։ Եմ ենք եւ Էվակա դիերգիրը մենսիքե որ մենք հայությունը բահենք։ Կա եւ չէ որնակ դուն պետք է արաբերեն սովես եւ արաբի պես ապրես։ Եվ անշ պետք է արժեք տանք ամեն արաբներուն եւ արաբիստաներուն։ Այ ասի գայվոր փամունի կա որ եթե Եվ այդ այս ու իթի սորվինքն է, որնակ երտակն է ուրիշ երգիրներ, այդ այս ու ինչպես ուրիշնուն հետ վարվիր, կայն որ եթե մենք իպր ռասիստերայինքն է մեր երգին մեջ ուրիշնուն շունտունինքն է, դուրս երեքն է ինչպես իդոնտունին գրուշներուն։ Բետքի ընտունին կամ է մարդ կանցա, ադոր համար ես ովոր գնեք հիմա պադրազ ադ երգ, կա դուրոզի մեջ ես կսեմ մետքի գենակ եվ պարա աշվիք։ Հաշտվիկ, որպեսի կան որ լավ չէ ձեր աբակայինը լավ։ And in your school, all the classes were in Arabic or Armenian? No, Armenian gosh. But then you were saying that you didn't have to, people didn't have to learn Armenian. Հա, այդպես է ադրբարակային,
Ես օրինակ համար մաթեմատիկ, սայոնս եւ այլն ու գարապերեն էր ամենը։ So, մի անհայկական որոշ ժամեր ունեինք, որ հայագիտություն ուսումնենք, այսինքն, ադալ իրենք անշուշտ չէին մտնել դասարան։ So, ամեն մեկ զզադեն է։ Ես համաձայն եմ ձեր ասածին վրա, որ դժվար պիտի լավ ով է մեկ ընդմիջում, այսինքն լավ ով է մեկ քրիստոնյա արաբին կամ հայ, այո, ինքս սկիզբը դժվարություն ունենաս, բայց երբ որ գիտնասն է արդեն իրենք ինչպես կմտածեն, բան եւ այլն, մեջերն ինքը մտնես։ And in Syria, okay, so you went to Petel, and then what else did you do? Did you go to any agums? Did you go to the church? Did you, were you part of Hominet Men? Like, what was your, what did you do after school? After school, you just were SSC, Amarlain Tavros Yuriyorte, summer school Yuriyort, Girag Moriai, Sunday school, Yev, Anshust, Chanitz, Avedarnaganer, Chanitz Unin, իսկ լուսավորչականներ, ոչ լուսավորչականներ, ագունքներ ունի։ Երկու մասի կբաժնվին։ Ես ավելի հոյեջտականներուն մոդիկ էի, ես քանի անգամ աջախեցի իրենց ագունքը, յետքը չի գրծա շատ երթալքար, սո ադոր համար որոշեցի, որ ոնդեի ինգերներուն հետ գապայեմ։ Եվ բավական մոդիկ էի։ So, իրենց դպրոցականները եւ մեր դպրոցականները շահվեցան իրարու հետ։ Քանի ես միակ հայ աղջիկն էի, պետքություն էի հայկական շրջապատի եւ իրենց կտա։ Այդպես եղավ։ Եվ բավական ընկերներ ունեմ եւ միջի հիմա մտերիմ ենք։ Այդպես եղավ։ And I didn't ask you where you lived in Syria, like in Halab, but where, like Vilat, Aziz, Sulaymaniyah. Okay. Sulaymaniyah, Vilat, host, I think Modiger. And Shenket, building, yeah, it was like all Armenians or what? All Armenians. It used to be all Armenians. Used. Arten, Amen Hayen. Arach Amen Hayen. Arach Amen Hayen. But there are many yet professor. And then before we get to the war, I'm thinking anything else to know about life in Syria? Yeah, is there anything else that you want to say about growing up in Syria? So before պատերազմին առաջ. Yeah. Պատերազմին առաջ ես իրաբես իմա մեր նախակային շատ շնորհակալություն կխնդրեմ, որ ժամանակին մեր երկիրը հրաշտի մեծուց, քանի որ մեր երկիրը ժամանակին բավակ թերմոնտ կսեմ ֆրանսերենով, այսինքն երրորդ աշխարհ շատ ինչպես հնտիկները, այդպես ասուրյան, այսինքն գուզեք հետամնա ժողովուրդ էր, բայց ինքը առաջացուց, բերավ, development տրավ եւ այլն as on, բայց ուրդերը մարդը պիտի հաշի վներ, որ այսպեսի պատերազմը պիտի լար, բայց բավական արջև եկավ, այսինքն يعني քերեցիկ մտնոլորտ մստեղծեց, վերացուց ով է մեկ դեքերպամ եւ այլն վերանորոգեց։ So ինձ համար պատերազմին ադոր համար, երբ որ մենք հոստեղ գաբրեին, իմ հայրս ու մայրս երբեք չմտածեցին, որ Սուրիա վերադառնալներեն իդ գրնալ ալ պատերազմը լար։ Մեզ մը ֆրանսանց սկելով մենք գացինք Սուրիա Երևագայեցեք, մտածեցինք, որ դուներնից նորոգենք եւ այլն, աստեղ անդեղ փանանք, բաբան աշխատի, կլինիկը, եւ մեկ անգամին պատերազմը երկու տարի են, so քիչ մը միտքի հերու էր։ So ադոր համար մենք քիչմը սյուրպրայզի եկա, ամեն գրեթե սուրիացիները գրեթե in general يعني զարմացան, որ այդպեսի բանը պատահեցավ, բայց ոյ անշուշտ ամեն ինչեն հերոբե չի մնաց, պետք է այլևս աչքերն ուսարնենք, որ ոյ մեկ պատերազմը գրնալ մեկ անգամ են զլի, քանի որ այդպեսի մենք երգիր մը գաբրեինք, որ մի ամեկ ռելիգիոն չէր, հազար բազմա ռելիգիոնը բաղկացած երկիր մնել, եւ ոչ թե միայն իսլամական ռելիգիոնը եղած էր իսլամի այն, այլ եղած էր բավական ջուղավորված։ So, եթե ամեն եւ ովևէ մեկ ասկան իստուախ գիտենք, իստրի գիտենք մենք, եւ ինչ կան որ գիտեք դուք, իստրիները ովևէ մեկ պատերազմ ինչ են սկսած եղերը ռելիգիոնը։ Ռելիգիոնը եղած է ովևէ մեկ պատերազմի main principal բանը, միտքը, որ ադոր վրա շուշ դարձած են։
Եվ այսպիսով համարած են, որ նույնիսկ դիբեյթ չլարադոր վրա, նույնիսկ չեն կնար դիբեյթին էլ, ոյվ է մեկ ռելիժոնի վրա, պոլիցիքին վրա դիբեյթ չլար, ադոր համար մեզի հերուգը բայեն, և երգիրները, ոյվ է մեկ հողմը գտնանի վրան գբադրազմին, սո ադանք ենավ, ինչ ես ես And you, do you feel the same? Yeah. Like, so basically the main reason for the war was religion? Yeah. Okay, so I'll talk about the war soon, but is there anything else that you want to say about what life in Syria was like before the war? Actually, life in Syria before the war... բայց այսինքն այսինքն ես բզի գեյ, այսինքն չեմ գարձի պամը լավ հիշեմ, կան որ բետքի ուտ դարեկանը լայի հիվ որ սկսավն է բադրած մատրոն չեմ գարձի էր պամը հիշեմ. Նա նարն եմ բզ դիգեր. Okay, so then, do you remember though how your life changed before the war and during the war? Like, do you remember that comparison? No. The difference. Difference. Yeah. How did the war affect your life? Առաջին վախը, որ ոյվ է մեկ ընտանիքի մեջ փույնը դրավ, երկրորդը ճամփորդությունը, որ ոյվ է մեկ ու ազգականը դլա ու դրացի դլա եւ այլն ամեն դա ճամփորդեցին, եւ դու հերացար այդպիսի անձերը, որ դու մոդիկը համարեիր ժամանակին. Շրջավատը բզդիկցավ, թիվը գիտցավ, ինգեները ճամփորդեցին, ամենուն ճամփուտ էր իր, դժվար է, իրականություն է, որ դժվար միտք ես ես, որ այսօր ինքը գա, վաղը չի գա, մենք առաջ ինչուն գսեինք ադիգա, մահացու տեպքերու անշուշ, որ այսօր ողջ է գրնարա, ողջ չլա, բայց հիմա այդպես եղավ, այսօր ինքը գա, հետո օր գանցնեմ վաղ ինքը ճամփորդածը. Այսպեսի գյանք ավրեցանք, ինչ ես սեն, գյանքը դորը օրին ապիր, ադանք եղավ, բայց դիվերանսը մեզ էր, ինչ ես որ սիշտ է, վախը և անշուշտ արդեմ ունիմոները պելևեցավ և այլն, սո այդպես սինքան։ And actually before I continue on that, before the war started, did you see any like hints or clues in Nishanera for it was going to start for BDSKSI? Ինչես որ տիդեք, մեր բադերազմը չլարեն առաջ Սուրիայի, եղավ Եգիպտի մեջ, չեմ գիտեր Լիբիայի մեջ, եվ այլն ոյվ է մեկ տեղ է, համարդ կտիգոր տիտեգոր տելևիզյոնին վրա, ու աստե բադերազմ գլա, ու հատե բադերազմ գլա, չեմ գիտեր Յամանի մեջը գլա, Սուդանը գիսվեցավ, օքեյ, հիմա ուրեմն Սուրիային կարգն է, եվ ադանք եղավ. Վերջայ, որ ճան Սուրիային կլխում պլավ, սո ադեր նշանը, որ մենք գնալ համարեինք նշան, բայց իպր նշան, ի նգադեցինք, որ կաղաքը կիչմը խդացվեցավ, և տաքսիստները էին, տաքսիկ շոֆերները այսինքն, տաքսիկ շոֆերները սկսեցան, կամաց-կամաց ժողովուրդին իրենց օթոներով զարնելու։ Եվ այդպիսի տեպքեր շատ բադայեցավ, մեկ անգամ ես քույրիկս, աստված մեզի բարեց ուղագի, դախտագնովը, ընկերս նորեն զարնվեցավ, իրենք տիպմամբ կնեին, որ աս շարժումը, սո գրնար ադյար նշան էր, ինձի համար ես կսեմ այո, որ իրենք ասպես վայրի ձևով գվարվեին, որտեղ իրենք են այլևս հիմա լիբրը, բան ֆրի արմին, ասոնք, ջեշլհարը իրենք են, սո ադոնք կիչմը կաղաք լեցվեր էին, կեշուչուրներ գնեին, որ ադե ալ գրնաս նշան համար էլ, յանի, ադանք նշան էր. Sorry, so you were in a taxi and what happened? No, we weren't in a taxi. Մենք տուբրոցենք է վերատարնայինք, որ մեկ անգամ են իրենք ինքի եգավ, գեցավ, հա, ադամեն պանեն, և մեկ անգամ են գերիս զարգավոտում։ Ակսիդան եղավ ընգերս, ոտոն տաքսին եղավ զարգավ։ On purpose. Հա, և չի գեցավ նույնիսկ,
շարունակեց եւ իրենք են աս քյուղացիներն են որ վերջավորջան ճշտ հարցան ճշտ գսեն որ This was what year do you remember for Dali 2010 2011 Ասեմ ու սեպտեմբերն էր, հա, Ադամ Պամը։ Որ պատերազմը գայդեմ որ սկսեր մարդին, no March, March 2011. Բայց պատերազմը չէր սկսած նա։ Հալեն չէր, չէր։ In general, ամեն։ Չէ, ես հատկես առաջ 2010-ն էր, ճիշտ է ես։ 2010-ին այդպիսի բաներ պատահեցավ, արդեն հատկես ամշ բաբա զինվորության էր եւ այլն, սո հատկես իդ արդեն ամենը մեջ տեղելա, որ It was all planned. Mm-hmm. Yeah, you said your dad said it was because he was a soldier, he knew that. So you just said. Yeah, oh, Baba Zinvor. You said something about Zinvor. Baba Zinvor era այդ ժամանակ ընթացքում նույնիսկ բաբաս այդ նշույները չէր լսած. Այսինքն չէր լսած. Որ այդպես պատերազմի դեր. He was a doctor for the soldiers. Yeah. No, no. Wait, doctor. So your dad was a soldier when the war started? Yeah. Oh, okay. And before that. Oh, okay. Before, yeah, 2 years before that, and badras me jamal. Oh, okay. So he knew it was all planned. But no, he didn't knew. Government. No, no, no. So what you're saying it was all planned? Oh, he said it was all before, planned. Yeah, ինքը ամենը պլան դեղած էր, բայց 6 տարի առաջ։ Այդ 6 տարվա ընթացքում ամեն ինչ պլանս զենքերը բերին եւ այլն ամեն սահմաններին անցուցին, բայց մեկը չէր քի դերգոր։ Ադիգա բայց վերջավորության մեջ տեղ ելավ պատերազմին ընթացքում So 2006 գրծես որ was beginning to be planned 2005-ը 2006-ին ի վեր պլանտ գլար որ բայց of խոմպները կամ government No խոմպեր Okay Անուշ դու պետք է գիտնաս սե լոժիկ լոժիկ բանը ուրդեղ են հատկադամեն զենք եկավ Մեկ անգամին զենք եկավ ամեն բաները կամիոնները զենք բերին Սեպան նորմալ Նորմալ չէ դիգա։ Մեկ բահված էր դուներնում մեջը, զենքեր, մենքեր եւ այլն, երբ որ ասին որ ահա ասի ասակե, տակ եկան, իրենց դուներնում թիմա, իրենք քյուղացիներն էին, ճամփաները իրենք կոչեցին արդեն։ Զենքը բռնեցին, աչքում ցկերքեզի։ Ադանկ եղավ։ Իրենց հողերն էր ամենը։ Բայց գիտեք, դարբերությունը ժողովրդի, քաղաքի ժողովրդի եւ քյուղի ժողովրդի, քաղաքի ժողովուրդը դրամ ունի, քյուղի ժողովուրդը դրամ չունի։ Դրամ դեսա, յալա, վերջացավ։ Yeah, կորզերնից տեսակ։ Ադեր։ So, then once the war came to Aleppo, like what were some of the things that you saw? Ես 7-րդ դասարան էի, ուրեմն առաջին բայթում եղավ։ Եվ հիշեմ ծնցվեցավ ամեն դասարանը, ով է միշտ վախն հոնը սկսեցավ, փուն վախը։ Ադամ վախ մի եղավ, որ 3 ամսվա մեջ դասարանից գես ժողովուրդ արդեն սկեզին կասին երգիրեն։ Երգիրեն նման ոչ թե քաղաքին, երգիրեն։ Եվ ածկես այդ արդեն քիչ քանակ մնացի, առաջին արդեն բայթումներն էին։ Ադի արդեն վերջին արդեն այնադին գործում Կանադային турները դրերը չէր փածված, չէ՞։ Չէր փածված, մեկ դարի։ Չէ, դեր չէր փածված, մեկ դարի հետ փածվեցավ արդեն։ Եթե որ նման հոս կտեվի Կանադա եղավ ծյուրիչամ վերջին պատերազմի ժամանակ Yeah also can continue but were you in school when the first room came? Yeah and what was it like do you both were in school that day Yeah and you both saw it Yeah and what like We so didn't saw it listen you heard it okay and do you know Who were like which threw it? Oh, Timothy Kumba, Hamatsa. Bitke. Irek ni res ke baytetsne. Ay jihadni. Jihad. So like Daesh or Jabhat al-Nusra. Daesh. Adan pamo betke vorella. Che je jihad im. Kabar chunim yes, bes kidem vor irek ink ink niren baytetsuts. Yev zinvoragan base-im shurch, vor bes zinvornere mahanan, martik mahanan yev aylan. Irek kiden gorur ge baytetsnen gor. So Ալավ ակբարսելով իրեն բայտեցուց գործը դեսա մարդը and so when that happened in school did you go home
Ինքը բաներ ին ասանք evacuation նսեն յա վերջին տելեֆոններ ձնողներուն եկեք ծեր բզդիկները արեք չեմ գիտեր ինչ բան եւ այլն մենք դասանի մեջ մնացինք սպասելով մեկ երկու ժամ տեսանք որ ձնողները չեն կարող քանի իրենց ա լսված էր որ պետք է սեր դուներն ու մեջը մնակ միջև որ գիտնանք թե ինչ ստեպ պետք է առնենք So դեսանք որ երեք ժամի հետ թեթև ցավ ամեմար սկսավ քալու արնելու ինես երեխաներ so մղաս մոսալեգան ինձ արին իան քույրերիս անշուշ այդպես եղավ բավական մեկ իշեմ որ մեկում դարտարս գդոնեին կոր մեգա լսեցինք երեք հատ բայթում եդեվ եդեվի what հիմա ժամանակ դեր իրավ էս շատ ցնցվեց ենք ուղագի Մեջը ադրե վեջ բայթումն է շատ ցան եւ դրսեր սկսեմ մեզ իսելու որ դու նմանացեք մի էլ եք մի գամիս եղավ երկու ամիս եղավ As it is beginning of the war Եվ վեջեն շատ մը դրսեր կոչեցին կար որ ու վեյս լայդա գամալ եւ դանկա վեր են ստեղը Այո իրենց մանավան ջեմարան դրուցը Այո Եվ ժամանակ Եվ գիլիգյան հայկազյանը Կարասում մանուգին կովիտ վրոցին ալնի ինչ էր? Գիլիգյա Հայգազյան Գիլիգյա մոր մեկն է? Հայգազյանը, գիլիգյան Բանը Ջեմարանը Այդ ժամանական ընթացքում Պատմեմ ձեզին Այդ ժամանական ընթացքում նոր պատերազմը նորեն սկսած էր Ուրեմն զեյթունցիները իրենք ճյուղը գերեցին ու ինչ Չէ, բան զեյթունցիները, անտապսիները, մարսիները, զատեն եկեղեցիները ունի։ Ինչ որ է, մեր եկեղեցին աստվածածին ինչ էր, որ վիլաներում մեր մեջն է շինված։ Այլ մեր եկեղեցին զեյթունցիները ունի եկեղեցին, Սուրբ Գևորգներ, որը Բոստան Փաշա էր։ Բոստան Փաշան, ինքը առաջին եկեղեցին էր, որը հայերը հիմնազեին իրենց քաղտել են իր առաջին եկեղեցին էր։ Եկերեն շիներին Սուրբ Գևորգը, իդ կարտեն եկեղեցիները բազմացան։ Եղան աստվածածինը եւ այլն եւ այլն։ Մեր առաջինը գերեցին at the beginning of the war Pelevisov։ Եվ ադի ես իմ գնկված վայրս է։ Գնկա վայրս է, որտեղ որ ես ոնդե գնկված եմ։ Ինձ համար ամենա փշակարելի ժամանակն ընթացքում ժամանակ եղավ, որտեղ ես իմ մայրը գերեցից կորցնեցի։ Այդ ադիգա։ Ադի բավական ցնցեց ինձ։ ընդանիքիս անշուշ որ եմ կերդաստանից եւ ուրեմն ասի թեր 2011-2012 խոսում որ ադկես հետ թնավ ուրիշ պատմություն է ադի թեր ադի առաջին ցայն էր որ ժողովրդին attention դվավ attention դվավ որ պետք է դուրս ելեք իսկ ադկես հետ ուրեմն ես ezi պատմությունը պատմեմ Աս խաչս որ ես վիզիս տրած եմ, ուրեմն, ամսի 13 ապրիլ 2015-ին, ուրեմն, ժամը ճիշտ 10-ին, ինգավ մեկ հատ բալիստիկ ռակետն է, կելեսի մոտ առաջնորդարանին տաղը, որը 3 շենքերով կովի կելին հավասարծուց։ Ետքը, գիշեմ, ժամը ուրեմն գարցին որ բզդիկ հավեն մի ինգերը օքեյ եւ այլն դուներնից մնացին որևէ ժամանակ ընթացքում նորքյուղ չեր գնար գոր հատկան որ զորավոր էր վտանգը ժամը ճիշտ մեուգեսեր ես ներսի նշանան մամնարն էին այդ քնասերեի թիմաց մամաս թիմաց ներ մամաս քնածը որևէ ժամանակ ընթացքում բաբա ժամպորտած էր արդեն ֆրանսիա եկած որովհետեւ մեր թուղթերը անե Ներս ժամարդվա մեգը գես։ Ցայմը մեր թաղի ինգավ ռակետ բալիստիկը։ Բայց բայտա բարե պաֆտա բար։ Արմեջի բարուդը, աս մեջի ջերմագնյութը տենտեն բանի վայլը, թափվեցավ դեպի կեդին, բայց ինչ որ են է, երկու բադերը քացին։ Ու ցնցվեցավ ամեն շենքու ամեն վախի մեջ ադ կորալա ադ եւ վայլն ադ շատ մեծ ցնցում դուրս Բալկոնից գնալիլ էր, քանի որ ամենամարդ գբորագոր նույն վարգանին վալիզները գտնեին, որ պիտի փախնին, չեն գիտեր որ պիտի փախնին եւ այլն,
Megadesa mamas valizi tırere, hakusnere meçi gletsi negor, Lucy gindi hasil, yev aylin as an, Megadesa tami, yev karaba çiga, elektrisiti çiga. Bama çem desner gor inç gönem gor, mobilyanı lüysov açev gertam kukan kor, mega tami ne sesi. Sak tık tık, pami ingav. Esi inç ingav? Megadesank mobilis bayetsi vor, xaçe. Եվ այդ խաչը ինձի համար հոնդեղ լույս մեղավ, որ ասված բահաբան է քեզի։ Եվ այդպիսով մինչ հիմա վիզես չեմ ներգոր, վարդնանքյան վրա տրազեմ։ Քեզի բադմություն է ինքը, բայց այդպիսի բադմություն է, որ փրկություն մնի ինձի համար, այսինքն իրավես ես այդ տեղեն արդեն գիտա, որ արդեն ատկես 5 վարյան, 10 վարյան ետ Tatretsav, որտեվ երեք հատ բալիստիկ ինգը ռոկետ, մեկը դա գալեսին տաղ ժամ 10-ին, մեկուգեսին մեր տաղը, եւ մեկը դալ ժամը գարձեմ, մեկը 5-անց գարձեմ սոմարին տաղը։ So, adiga վերջին երկու տարու արտընցանք մամաս որոշած էր, որ այլևս պետք է ելնենք, բաբա մեզի հետ չէ եւ այլն, քացիկ վարգանական վալիս քննելու նոր, որովհետեւ ապրանքները լեցնենք գկալեմ գոր անուշ։ Գտեսնեմ որ աս ամեն Սուլեմանյան, այդ Սուլեմանյան չէ որ ես գիտեմ։ Նույնիսկ անձերը որ ելեր են հոնտեղ են երեսնին դեպ տեղին, ատկան որ ադրենալինը բարձր է։ Չեն գիտեր ինչ պիտի ինեն։ Այն մարդ կսեն որ չքացիր դեր, դեր հոս ես տուն։ Կա հիմա իմ եղբայրս կնալ, երեք քիչ չեմ գիտեր ով կնաց։ Կնա տուն։ Ինգերիս վերեն գտեսնեմ որ բալկոնին ինձ գսե ուր երթաս կուր։ Գտեսնեմ որ ցերքս վալիզ գա։ Իսկ ու վալիզը դառնում մի դերտամ, մի դերտամ, ոս մի չի մնամ։ Բայց ետ կգիտեք գենտարգվինք ատ պանին շուրջ, որ պետք է քիչ մը լուրջի արնենք հարցը, այո որ գիտեմ ատ այդ օրը մանավանդ մարդիկ գույցան, ես աղջիկ մը գիտեմ մը դերի մեի էդը, աչկը գորսում ծուծ, կամ ատ տաղի բն մի բեջ, այս սուրջ կծախ է ինքը, ադի գամ մարդը թեթև ծուծ, այլ խենտացավ։ Եվ գիտեմ բավական դժվար բաներ է անցանք, բայց եթե մենք մեզի հավաքեցինք, նույնպես էլ բադմությունը գա, որ ես դիբեյթի բան ունեի, մրցում ունեի նորեն, մրցույթ ունեի եղեցին մեջ, բան, Մյուսպիրի եղեցին։ Մյուսպիրի եղեցին այդպիսի բան կկազմակերպեր, որ երիտասարդաց խումբը շատ ակտիվ էր այդ ժամանակ ընթացքում, երիտասարդաց խումբը այդպիսի բաներ գներ որ մեզի համար, 10-11-րդ և բակալորի աշակերտներուն համար, եւ ատկեց ետք, ուրեմն ես ինձի կպատրաստեմ, որ պիտի երթամ քնություն ունիմ պիանոյին, դես ես ակտիվ եմ, բայց պատերազմ կա, երբ որ ես քնության երթամ որ թաշնամուրիս, ճիշտ դեմս ինգավ ռակետը, թրջունները մեկ անգամ են ծրվեցան, ես այլևս ոտքս չգիտա, ցույցավ ձունգերս, մինչև ետ-ետև վազեցի, դունը դա ես չգիտա ինչպես հասերեմ, այլ աստիճանին, որ վախնալիկ բաներում ենթարկվազենք, նորեն մեկը դան կուզեքնեք։ Իմ դպրոցիս վրա մեկ անգամ ռակետ ինգավ, մենք ներգա չի ինգավ, շուրջ քիշեր ադեն ինգավ, ուրեմ իմ բակալորիայիս ադենն է, մենք անշուշտ ժամի 7:30-ին դպրոց գերտայինք, որպեսզի 8-ին սկսեինք, որտեղ այդ ժամանակ բան է, աղոտ կունենանք եւ այն չափելի մեջ եւ այս ան։ So, ես 7:40-ից ոնդեր ներգա էի, առաջին անձն եմ։ Մդամ, մեկը փոմուցան չի աներ գոր։ Okay, դպրոցը գրեթե քիչ շատ բարաբ է։ Անուշ, դուրը բացի ասանք, սենյագիս, որ չտտասարանիս, Տուրը բացի որ կոոտ կսպիտնեմ տասարան չի գա։ Ես մեկ անգամ եմ վրաս շոքի չավ։ Տասնգերս լավ որ եդևս է, եդև քաշես ինձի որ, չիննամ որդև բարապ է պամը չի գա, տասարան չի գա։ Եդև է գա որ, օքե մենք մեր տասարանը գործն ծուսեր ենք, բայց ադանք պամը եղազ էր որ գարի սրաշկ է ինչ, մեր տասարանը չի գար, կովի տասարանը գար։ Արդեն ատկես ետ ծրվեցակ միջև տասարանը կնանք ետ նորեն մեր տասարանը գարուցեցին, տասարան չի գար, ատպես ինգեր էր, որ իմ ասանք ինգեր էր, ճիշտ իմ դեղս։
Ուրդեղ որ ես կնստեմ mainly. And why weren't you in the classroom? It was because the rocket came at night. The rocket? Ժամը 6:30-ին ինգացեղեր է, 7:30-ին մենք դպրոցն ենք. 6:30 morning. Այո. Wow. Լա, աստված բերեր է ուղագի. Ժամը 6:30-ին ինգերը, մենք 7:30-ին դպրոցն ենք. Երևակայեցեք մեկ ժամ յետ կիններ. Կատաստրոֆի դիլլար այդ ժամանակ. Նման նարինեին բարակային նարինն չէ որ բզդի ես շատ ունեն չեր էր լերգոր, բայց ես օրինակի համար անպայման պետք է փամանեի դունսելով հետո։ Գիտեք, բաբաս նույնիսկ ես իսա որ ad meeting ի գադ adaptation the last word I of the danka բայց ես գյանգս դիաբրը ադանք է այսինքն. Do you know who any of these rockets, do you know which groups threw them? Ինքը իրականությունը ցեզի ասեմ ժաման ադանք խոսեցան որ ադրակետ բալիստիկը որ ինքը ժամը 10:30-ին քելասին տաղը կամ եւ այլն մեր տաղը ուրեմն իմ տրացիս վերը ամենա վերին հարգը դուն ունի եւ այսինքն բան է փածոցիա դուն է ինք եթե զեղերը բալկոն սուրճ կխմի եւ այլն բան գնի որ գիտեք մերիները չեն բարգին որովհետեւ եւ ինչպես էր որ Մալաբը հոս է, մերդունը հոս է։ Մալաբի մեջ ցնտանոտ կա, որը գզարն է։ Որը գզարն է թեբի փան։ Ինչ անունը։ Իրենց կողմը, երբ որ գզարներ գորնե, նկարեցին որ ելելուն պես ինգավ։ Սո գրնալ ռակետը 500 զղեր էր։ Out of time։ Ադանկով մեր վրա ինգերը։ Գամալ իրենք մեր վրան դեսին։ Սո ամեն մարդ բամը գոխոսի գոր։ Կամ մերիներն է սխալմամբ մեր վրա ինգացուցին, կամ իրենք էին մեր վրա ինգացուցին։ Սո երկու different point of view-ը չեն կարնար բանանել։ Ճիշտ բնեցնել ով ինչպես ինչու է։ Միչե հիմա դեր secret է ասիգա։ In addition to these rockets and other like bombs, like did you know people who were kidnapped or anybody who was like did you have friends who were killed, like anything like that that you saw or knew about? In general, pana kidnapping badarazmis kisp yegav. So yes, bzdi yishat marchem kider, bas yes im panes im endanikis mechen sniper-e im babais amoin dugun zargav ostan pasha yev yegrort menoren askaganin gorsutsutsin khanaseri jampum vara որովհետև արաբերով գսեն ռաշերին օտոյն վրա, այսինքն զենքով գաբարեցին լեման բյուսը եւ այդպիսով գործուցուցին եւ նորեն իմ օրիորտիս ամուսինը, որ նորեն մեր հերվե հերու բարեկամ գուկա նորեն այդպես մահացավ բյուսի մեջ եւ իմ ընկերոջս գարձեմ նորեն եւ այլն բարեկամ ու գուկա ադալ մահացավ որտեւ հավենի ինգավ մեկադը ֆիլիչ այսինքն գործունեց իրեն մուվմենտը եւ մեկադն էլ բան եղավ մահացավ սո բավական գործները անցանք եւ ընդացանք բայց մեյնլի ես բզդի գեի եսելով գնալ շատ մարչեի ժանշնար բայց ամենա հարազատս ադար որ բայց ամոին դղամ մահացավ ադի շատ մեզի համար այսինքն նեղաս անհավատալի էր եւ նույնիսկ բայց համար միասին մեծացած են գրեթե ինչպես այսինքն դուն հարազատիդ կրնաս կորսնցնել եւ այդպեսի պատերազմի ընթացքում եւ երկու երեխայով բզդիկ էին երեխաներ այսինքն սո որտ մնալը բան յանի ադի գայր որ մեզ նեղացուց How did you say he died? He died a sniper, Hostan Pasha, իրեն գրնագին, բանի, Մոելե Պինիերի զարգով. So was he targeting him specifically or no? He's just targeting. Ուր որ կարևորը մեկը մերնի, ադե իրենց միտքը. And do you don't know which group the sniper was from? Yeah. Իրենց կողմը պետք է լա, free, ջեր հարը պետք է լա. Որտեղ Հոստան Պաշա մեզ համար թուրքման գաբրեին թուրքման այսինքն քուրդ թուրքման ադակ մարտիկ գաբրեին որը հայ չէին բայց առաջ հայերը ոնտեղ աբրազ են ադրա համար մեր եղեցին հիմնազային
Ador amar işte adunk onder gaz marazein որտեվ Թուրքիայի մոտիկ է այդպիսով ես ոնդեղ եմ օրիորդ ունեցած եմ նույնիսկ թուրքման իրեն դունը ոնեղած է եւ հիմա լուրջ ունիմ իրեն մեն նույնիսկ Facebook Facebook չի գա and when you said that they destroyed your classroom and I think did you say that's what happened to Surkevork? It's fine or it was destroyed too? Destroyed completely. Destroyed plus varerein. Եղեցին մեր վարերային. Tip mump. In fire yani. So I was going to ask you was it on purpose you think? On purpose. Yeah, եղեցին church-ը on purpose. Բայց մույս տեղերը գնալալ, ի՞նչ ես ուր ցեզիսի, չեմ գիտի։ Գնալալ ռակետը անցած եղեր էր մեր վրա tip սխալման պինգերը գամալ իրեն գնալալ in purpose գզարնեն in purpose ոչ թե in purpose-ի գիրեցին վրա։ In purpose ոչ ժողովուրդը մերնի Սուլեմանի։ Գիտես վերջին անուշ ինչպես եղավ։ Ես երբ որ արդեն բադրազմը թատրեցավ 2000 գուզեմ սել 17-ին, երբ որ մեր որտեղ իրենք ճիշտ մեր դպրոցին երևի բադն էին իրենք at free gesture her ye violence in free army of Syria իրենք որ գոչեր են իրենց ինչ ես եղավ ամուր ես դպրոցին ճիշտ մի եդև քացինք որտեղ արդեն թատրեր էր օքե համացային էին եդև քացինք որ տեսանք իրենց տեղը Դես ինչ միտքը ոնդեղ վախնալիք է, որ իրենք երևը դեին, որտև ես եվ որ սկսեցամն է դասը դարեգան էի, ուր դեղեն պիտք իտնամ երևի տաղը ինչպես ինչի գնման դիգոր, ուր են իրենք, միսև թե իրենք միան իմ դուն ես, 500 մետր անգողմ էին, 500 մետր, 1 կիլոմետր չէ, 500 մետր, դպրոցից երևն էի, հոնեմ պանը, վախնալիքը, որ oh my god, հոս էին մը, Կահոսը ես իմ դունը սոս է, ադանք եղավ, կամ օրինակ համար շեղտահային գողմը, կամ եվ այլն չեմ գիտեր ազիզյային գողմ, որ բաբայս կլինիքն է, իրենք հոն էին, մեզ մե հերու չեն, մե հետերնիս կաբր էին, որ գրնալալ իրենք հոն տեղեն, գիչտեին, որ շուգա գնեին, որ մարդիկ մեր կովեն, կելեսն տաղեն, ինչ գրնասս է, գնեսնեին, որ մեզի, ահա ուրեմն հոստեր զարգեք նայում, յանի, միտքը հոն է, որ թապանցեին, պան է, օքեյ, ես ուրեմն ինչս կլամ, կմտնեմ, գնայեմ, գհետազոտեմ, օքեյ, ուրեմն աստեղ մարդ կա եղեր այս ժամուն, զարգեք նայեմ, մեկը մույսին լուր գուդա. And how did you know who they were they wearing a certain outfit or casual. Հեչա չեմ ծծներ. Casual. Իրենք ինչպես օրինակի համար մուխաբարատի մարդիկ ադան բարձ գնալ, իրենք մուխաբարատի մարդիկ են, բայց բարձ գհակվին. Նույնպես արեք, գիչնեն գնային, գնար հետերնին վզդիկ բան գա, տելեֆոն մը գա, իր արու գհաղորդե, զարգ, հիմա, ես կպախնիմ, կարևորը հոս, շատ մարդ կա։ Okay, so, how did you know that it was... Like them doing? Հայտնի է, որտև անուշ կելեսին տաղը, այդ ժամուն նետեցին, որ շատ մարդ կլա։ Այդ ժամուն դեցին որ ժողովներ գլա։ Այդ ժամուն գնեդեն գոր որ ժողովուրդը օքեյ, գեսորվա ժամը 3-ին 4, 4-ին 5 հալեբ դակ է, մեկը փողոց ճիչներ, դուներն են, բայց այդ ժամուն որ գնեդեն գոր քինեն գոր եք գնեդեն գոր։ Քինեն գոր, բայց մثلا օրինակ եմ արդու եթե գնեդեն գորն է հավենները, կնշանակե որ մեր ջեշին հետ կգրվին գոր, քանի որ ինչքան որ իրենք մեզի իրին, մենք ադո 100 անգամ իրենց ենք։ Մենք եթե մենք իրենց գնեդեինք ռակետը գրնալալ նման թաղամասը վերացնեին։ Իրենք եթե մեր վրա գնեդեին գոնե 2-3 դուն գերտար։ Այդ է տարբերությունը։ Բայց գիտեք, ես շատ ուժեղ գտնամ մեր համայնքին հայկական, որը ժամանակ մը ջեմարանին համար, ջեմարանի թաղը որպեսի չգործնվի, իրենք բավական պայքարեցին մինչև արդու սնայպերները մեր եւ այլն, որտեւ գրեթե մեր ամեն հայերը որ հոնդեղ էին, որսորդ էին, սո որսորդները իրենք զենք շարգեցին և ջաշխարին ծիմացը գրվեցան, աջամանալայի, միջև որ մեր զորկը կա, մեր զորկը պայց պավագան ուշացավ, մենք սկսեցավ բադերազմ ժամը 11-ին կիշերվա, մեր զորկը արդվա 7-ին եգավ, գուզեմ ասել, 8 ժամը մենք մի անպայքարեցինք հայերը, որպեսի մեր տաղը չգործնվի, իսլամական տաղ, չէ, դիգա,
Միջև ադի միջև մեր ջեշ եկավան, բայց they were surrounded. Այո, ուրեմն մեր զորքը հայկական, որ բան եղած էր, ադին ստանցներ էր, they were surrounded by Jeshel Hur. Եվ երկու ուրեմն միջև մեր զորքը եկավ, ասավ, իրենց օգնություն բերավ, երկու-երեք օր ադակ մնացին. Վերջին մերիները չեն ուզեր պատմել ադիգա, բայց ես կարգում մարդիկ գիտեմ, նույնիսկ հոնդեղ էին եւ այդ ինֆորմացիոնը չտապացեցին մեգումը, չփոխանցեցին, որ ինչպես եղավ իրենց այդ պատերազմը, որբեսի ամենուկով սիկրետ մնա, ադանք եղավ։ Չէ, in general, շատ զորավոր բայկար կանց, բայց գիտեք, որ մեկ համայնքից նորեն Զեյթունցներուն հոնդեղ էր, նման շենքը կնոց, այրավ։ Եվ արդեն բադերը ձագ-ձագ, ջեմարան դվրոցը վերեն վար պլած, յանի, գրնակ համար էր, որ բավական դամեջ եղավ։ And do you know, like, why they were, why Jeshel Hur was fighting, like, why the war started? I know you said religion, but what, yeah, like, why were they doing all of this? What is your understanding of why this happened? Գիտեք ինչու, քանի որ արդեն իրենք ամեն հալեբը ստանցներ էին, ամեն հալեբը իրենք էին, Jeshel Hur էր, ուր մնացել էր, Սուլեմանյան որտեղ որ բեյս կա արմիի, Սիրիական, եւ մնացած էր Ազիզյան, որը նորեն բեյս կա, զինվորական, եւ Միդանը մնացել էր նորեն բեյս կա, իրենք Սիրիական բեյսին վրա գուզեին գոր բաննեին, որտեղ որ հայերն ու քրիստոնյաները գաբրեին, անենք զոհ կացինք մենք, այսինքն, իրենք գրնա ալլալ, իրենց միտքը ճիշտ չէր, որ հայերուն բաննեին, վնասեին, այլ իրենց բանը միտքներ, որ այդ բեյսը զինվորական վերացնեին, որպես ամեն հալեբի իրենք կրավեին, որտեղ արդեն հալեբին 300-ը կրավված էր, ինչ կնշանակի միան Ազիզիա, չեմ գիտերի ինչ, հոստերը եթե համարես նա դիչքան, որ մնաց էր, հոստերը քյուղակալ կլա Ֆրանսայի, հատկան որ բզդիկ դեմը մնացած էր, սո իրենք այդ բեյսերում վրա հարցագեցան, բայց այդ բեյսերը մեկը չունեին ներսը, փամը չերին, հայերը բայկարեցան Նորքյուղին համար, գրնալ ալ գործունցուցին ժամանակը սնայպեր բանի վայրն, բայց վերջին հետ նորեն վերադարձան, բայց հիմա մեկը չէ վերադարձած իրենց տուները, արդեն մեծամասնության ատեղի ժողովուրդը ճամփորդած է Կանադա կամ եւ այլն փոխադրված է ուրիշ տուն։ So that I a little bit unrelated to the war, but I wanted to ask you about, you said that like your church was the church of the Zeytun Sinena, your shenk was the building for the Zeytun Sinena. Yeah. So I'm just curious, I'm Zeytun Sinena, but I'm curious, like, did many people stick with their hometowns? Like the Eintopsis had their own thing, the Urfatsis had their own thing, like did each group stick with themselves? Haba. Չէ, ցույց Զեյթունցներուն եկեղեցին Սուրբ Գևորգն էր, օրինակի համար Անտապցներուն կամ Մարաշցներուն եւ այլն աստվածազիններ ունեին, ու ես ամենադեն օրինակի համար Սուրբ Գևորգ էր, ես ուտեղ որ գնքված եմ, այնադեն ադանք էր գրնաս համար, որտեղ գիտեք Մարաշցները եւ Անտապցները թրքերեն գխոսին, այդ Զեյթունցները հայերեն գխոսին, բայց փարփար հայերեն գխոսին, օ մեզի համար զադեն կալենդերներ գարգնեին եւ այլն մեր սեմցեզի գնալ արանտապցներն ու մարաշները տիվով շատ են, գնալ մեջերնեն ելեն խելացները, բայց մենք քիչ ենք, բայց ամեն կեսար ճանաչված ենք, իրավես բժիշկները ըլլա, պիանիստները ըլլա եւ այլն, ովև է մեկ ռադիո դան մեջ աշխատողները Զեյթունցիներ էին, իրավես շատ մեծ անձեր են ինձ համար, ու ես մեծամասնության կճանաչ արդեն գիտեմ, ծանոթ եմ ինձ։ So I guess was that very important for you growing up, like did your parents like tell you like you're Zeytunci, like what does it mean to you to be Zeytunci? Կարևորը մենք հայ ենք, այդ միտքը մեին տողմնա, բայց Զեյթունցին գիտեք այդ պամը ադ քյուրեն ենք, ադի է, մենք ադ քյուրեն ենք, ժողովուրդը ադ քյուրեն է, բայց իբր մենք այսինքն եկեղեցի են զատ,
սերովոր մեր ամեն քրետը քերդաստանը շաբիկ ես շաբիկ հակինը եղեցին մեջ կսեն դամ կորալի մեջն էին ալոր ամար գերտային մեր քերդաստանին հետ կապ ունին օրենալ բայց ամեն մարդ նույնիսկ մենք մարաշցիներուն եւ անտարտունիուն կովը փանեին we were welcomed մեգը քեզի պան մեջս է բայց փանը մնա որ հոս մեծած ես հոս բիդի փանը լաս And for you, Narina, like what would you say it means to you to be Zaytunzi? Շատ բարձր ծանոթ եմ գնալ Zaytunzi. Ինչպես օրինակ որ դուն հայ ես, if this is mega high, am I as high as you say me? Նույնալ օրինակ Zaytunzi, this is am I as Zaytunzi, նույն փան անդիք է. Օրինակ Alec Pamonik, coming. So that day that you took your suitcases, like that night that your mom started putting everything in the suitcase and you is that the night that you left Syria? No. So you took the suitcase and then what? Or she was putting things in the suitcase? Yeah, she was putting things in the suitcase. So to go, to get ready to leave. Yeah. That was like the final straw. That was like, that's it, we're leaving. Yeah. What year was it? 2015? 2015. Das 3 April, yeah. Actually, it's good if you have more details. Do you know like Do you know which buildings were destroyed in that rocket? Այո, քելեսին տարի առաջնորդարանի կովի 3 շենքերը լման կետին համասար եղավիճես ուեցի։ Իմ տարիս անունը Շարիա Անաստաս Կարմալի անունը, Մալաբի մոտիկ։ Եվ ասպես նայսնե ճիշտ անի ճաշարանն է։ Սո ուրեմն ատեի արչեվի երկու բաները եւ Սոմարին տաղին ինչպես ուեցի։ Բարբարայ եղեցին, որ Աբունա Ջորժ Հոնդերենը Բարբարա Եղեսին ատերի կովիտաղը նորեն հոնդերին երեք տեղ։ Yes. Հելավեցա։ And you know how many people died that in that one in that attack? Ըսի որ արդեն գույցան, խենթացան, բայց քանի օքի 10 օքի էր, 10 օքիներ ա։ Yeah, 10 օքիներ ա։ Yeah. And how are you getting the news about who died? Was it in a newspaper or were they on Facebook? Facebook. Yeah. Facebook-ի վրա։ Facebook-ի վրա արդեն մեզ նույն վարգյանին, չէ՞ որ Ղարաբաղ չի գա, էլեկտրիսիտի չի գա, այսինքն էլեկտրագանություն չի գա եւ բան չի գա, ինտերնետ չի գա, ուրեմն նշանակե։ Բաբաս դայրեկտ հերացային էս, դիրեկտ հերացային է գոր, ֆրանսայեն որ ինչ կլա գոր, ամեն Facebook-ի իրար անցեր է, ինչ կլա գոր հալեփ, երիր հոնդերեն չեմ գիտեր ինչ եւ այլը, բայց ադանկ եղա որ երբ որ դատրեցան գիտակ Եվ որ դատրեցավ նե բանով արդեն ասինք որ օքեյ հանկստացեք բամ չի գա այսինքն վերջին արդեն երկրորդ տարի ու չսուրսի տեղից էր այն քույրերը եւ այլն ասան մարդկանց դեմ կը and okay and your dad so Facebook but so interesting so what if So there were no newspapers or nothing like printing anything, it was all Facebook. Yeah. Մերկովը չի գա։ Մերկովը հայկական թերթեր գային Կանցասար եւ այլն։ Բայց ոն չի դվիր, որտեվ արաբական, այսինքն չի դվիր իմանալ գայս արաբական երկիրի մեջ Գաբրիկոր եւ այլն։ So ամենաշատը ընդփանի վրա, տելևիզիոնին վրա, քիչ այդ ժամանակին շատ հալուեն էր եւ at խոսնակը The journalist Shadi Halwe. Եվ ինչ էր մեկադին անունը Կինան Ալուշ, այդ երկու քարտը նրա դարագեցին։ Բավական երկու հանդիպեցին հայերուն համայնքները մեկ-մեկ որտեվ ճիշտ առաջնորդարանին մեր հայկական առաջնորդարանին Կովը։ Աստեղ է հայկական առաջնորդարանը։ Հոստեղ է շենքերը որը փլան, հոս բեյսն է արմին։ So մոդի գեներալում։ And What do you think was the most difficult part of the war? The most difficult part of the war? Of being in Syria during the war. Ես գրեթե իբր անց գհամարեմ, որ ես իմ քույրերը սեվաշում այս մինչև 2017 մինչև պատերազմի դատրիլը մենք հոնդեղ մնացինք, ամենադժվար բարականերում մենք ներգա եղած էինք, ամենադիֆիկալտ պարտը որ սկիզբն էր, որ ես կյանքիս մեջ չէի լսած զենքին Պամպուշտինն էր գաբարին ու ուչան ցայնը կամ եւ այլն եւ ադի լսեցի եւ այլն
եւ երկրորդ բայթումները որ Citadel of Aleppo-ին բայթումներն էին որ իրենց քավերը բայթեցին եւ Violin Adiga որ բաները SS կսեն արաբերենում այսինքն main բաները մեր շենքերուն SS-ները խանգարեցին եւ բաները ըստ մեր ակտիվիստներին եդեմ մնալը որ ադի ամենա դիֆիկալտ ն է բայց մենք մեզի ընդելացուցին կադուր շուրջ եւ կարծենք դեպի արջև ու կարծիք ովս ըմբարայը որ նակ իշե սուրա այֆորես կսանի պատրաստ մը կարաբաչի գա ոչ ուր գա ոչ այլ ընդնետ կա այսինքն ամեն ինչ են զրգվել ենք եւ բզիկ դայքի որ Tüm bide örnek Instagram şeysler, Facebook şeysler, ama için zırgıvaz es. Aslında televizyon şeysler kınatı değil. Aslında bir bade daha çay yaz, kat diş var tüm. Aslında kezi ama depression mi akın? Depression imaj ki nasıl? Örnek ut dergense, das dergense depression imaj diş var pamanı. Yev inşes yev inşe veç bu ifor tatlatsam ne? Artık uşat sereng, semle. But բայց գրցանք մենք եւ ոդկի գնալ դժվար է բայց մենք գրցանք ոդկի գնալ եւ գրցանք այդ բարականներին ցույց տալու եւ ավելի լավ բան կգամ բայց օրինակ բادرազնի ադիգա մեն ցենտրսը դիվը դժվար պրոբլեմներ So why did you stay in Syria for as long as you did until 2015 or 16 No 16 but Ինչեւ 2017 Oh, 17. Yeah. Oh, why did you stay for so long? Արդեն անգամ որտեւ 2014-ին բաբաս եկավ դեպի Ֆրանս եւ դժվարություններով հարցը արջև եկավ եւ մեր թուղթերը արդեն անգամ չընդունվեցան։ Երկրորդ անգամ միջև այդ նորեն փորձեց եւ միջես որ սա երկու անգամ նորեն Կանադա մեզի պնդրեց որպեսզի մենք մեր դոսիեն որ մեր դրազինք դեպի Մոնրեալ եւ նորեն validation-ի ընթարգվի եւ այլն։ So սպասեցինք, քանի որ համարեցինք, որ մեր decision-ը, որ կանք TV France ավելի ճիշտ է քան դերտալը դեպի Montreal, որտեվ գիտեք դերը գուքանք, որ մենք 4 տարի աբրած ենք։ Ոչ թե որ դերը երտակ որ նման խաղաբար չունենք ու երտակ գոլ։ So բաբաս ուստեղ ծանոթություններն ու եւ այլն մենք վերջը վերջո իրար կդալ, իդնորեն բաբան մեզի կանչեց եւ այդպես եղավ։ Այսինքն ես այդ գործերում շատ չխառնվեցա, քանի ավելի ծնողքիս գե բանը շուրջ է այսինքն ծնողս ադոր մասին մտածես քան թե արդեն որտեղ մենք բզդիկ էինք so իմ բանը շատ բան չէր բայց այ ինձի համար իրենք դուրս եկան ես ադիկին եմ որպես ես ունեմ better future ադի չէն ինչու բիդելն by 2017 like everything was already pretty much over right yeah So you lived through the worst of it. Ah, արդեն ասի որ ես ամեն բարակաները դեսա, ամեն դժվարությունները ընթարկվեցա, ամեն ինչ են անցա եւ զորավոր ելանք, ուզեմ ասել։ Արդեն ինչպես էր, որ մենք admit-ին վրա այլևս համոզվեցանք, որ մենք հոս ենք եւ մենք ասանք մի չանայինք եւ նույնիսկ օրինակյան որ ամառնային դպրոցը նստած ենք, չէ՞ Դակե օտը հալեպ շատ է 45-46 կնադենն է եւ մենք ամառնային դպրոց կնենք որ էլեկտրիսիտի չգա AC tuning եւ այլն մենք աղջիկներով նստած ենք օրիորդներով գսպասենք որ ծնողները կամ բզդիկները առնեն մեգա իրա այսօր ինչ ունի ստիդերիկ գսասու կարապա չունի որ դիսելա երեք ես գտի դեի գոր սիրիալը ուրեմն հոնդեր եւ որ ատեղ կարեւոր դեղ մներ ամբերս կնած ինչ կարեւոր ինչ դեսար գադագի վերածենք որովհետեւ մեր ցանկը շարունակել չէ դե դեպի արչի միջի երթային այդպես է ամեն ինչը քերեցկացուցին կարևոր դեղն է հա հիմա ժամը 6-ին մի դերտա ամա 6-ին չի քնած մեր դեսնե դասը վարգարեն քնած ադանք է մենք քերեցկացուցինք մեր ցանկը չեն է իրաբես շատ ավելի ես իմ ժողովուրդս իրաբես շատ զրավոր ժողովուրդ է որ աս ամեն դժվարությունը անցավ իրաբես եւ ինչի՞ հիմա որ հոնդերտ եր մնացած են ես ոչ մի ժողովուրդ բանակ չեմ դեսած հասկան ժողովուրդ տեսած եմ առաջին բանը դեպրեսիոն գլան ինչու երբ որ գնաս
ամեն ինչ քեշի մեջը դեսներ բզդիկ բամալավ որպեսզի քիդնաս որ գանկի դասպես փճառնակես այն ասենք ասացած կողավիչքան ասենք քեշիցն այդ գրած կան գզրանաս նյա երբի ասենք երգերը երբի շատ ասենք դժվար բարական է չանց ա դրամա ամեն բարքան է այն գերսին ցիկես գուլամ ասենք եթե ունեք սիրիայի մեջ ասենք դժվար բաներ ապրես Pamuk'e aşkı da açar içerevi. Yes, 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 desa var mesela orinaki amar yeri da sartuçuna. Ay, yes, das neyin daregan hem. Pesinzi montalites aveli guda. Uremen adba de asmi entaskon, mek metzank. Menk adbes dikneri çenk. Gırnal usteri das neyin daregan hem şimdi dazin şi sur yes kımı dazin. Gam gırnalar, kalapar çunim. Gam, pes, inen çen desazin şur yes desazin. Gam, yevaylen. At niyan desnin ne garevoru vurdu. Her okay yesim akizi or ne gemarın hal batmıyım. Tuna di yere vagayız. Pes abrile urişe. Ador vera ador amar yes ayer da sar tuçam meç abrazım. Desem yesim ammenin generus papa kesi vurdu. Turselle. Vurbesi tursi aşkara desnin. Ya merin desnin. Ama şu merin aveli gavnin halebine. Kendi vurundem metzazen yeve. Vaylen. Pes Kidek imin gerine imin tasın geri samar ona gemar per güçünür. Kani vur zin vur uçunur. Yekpayım ne zin vur uçan bide yedane yine. Gam ye violent voy ve meg ans mı vur? Endane ki meş mamam baban dari kovein security sosyal yegav. Ye vur tur selan ne Kanada ye var nuste. Adon samar aveli avantaj yegav. Zinge advantage kıt nevetsa vur ad privilejin unetsan iren ki gırtsan aspes panonel. Şarına geliriz kendi. Çene iren kalıp mı neyne tekrarın tramı ol bittar. Gamal Halen mi neyine atıgere efikas bir dilayın bir dikkat neyine asinkin panı ad inçanını ad asla tutuşun inç pes rosteri tegere gıkıt nan voç ve mezmayrız şakarayın diabetuni ad diabetik tegı çok tergori mayere inçkan vuralar ne kani vur suryayım eçki şimdi vur tursen çıkar gor ad tegı gama tursen yete bitkane alo as mega betke gırge Yani asin güzel misal var. Garbo Martkan yes in general. Garbo Martka samari gav avantajız. Vurdes vurtun de vurtur selam. Garbo Martkan samari vurç. Bet xelasın ay dega vur. Gırsav cüş campan katnar. Desijine katnar. Vurdev ki dez amuş atpisi pam meyra vur. Amme mart çit şuner tıran. Şadere dunerinin zahitsin. Hima veratarnalu deyunin halep. Ոչ բայց ադանցերը որal նոր ընտանիք կազմեցին այսինքն նոր ամուսնացան կամ եւ այլն ովը մեկ բան մնի երդասարտ էին կացին կանադա նոր ցանկը ստեղծեցին իրենց բզդիգը այլևս բան վերջացավ իրենց համար վերջացավ նոր ցանկ է նոր ընդելացում է նոր քայլ է նոր ստեպ է այսինքն իրենց համար ավելի լավ եղավ բայց ասկեց յետք չսուր բաբասը սավ վերջացավ Kavut çımına saygıdan. Ay es oruna ki amar. Hosteri lusa vurçadan giresin kalbuğar nerene. Uremen çem kıtnar gör. Ayt. Ay kavut eşi soru es alep ki kıtnar. Nüyün ismi çev ima aktiven. Nüyün ismi çev ima aktiven. Merkova voç. Merkova veç atar. Yete zunohkı. Ha ay dur imzi et tep mu bada esap. Zunohkı. Haye. Mamam babam. Bez digi Fransa rengi xosigur. Tabrosin meç nüynisk. Lav okey yes inke hayrene gaskına gor. Yes yine net hayrene xosta biz digin. Hayrene gaskına gor. İnç müzi Fransa'nın gibi adasına ne gor? Ha. Verçen yefor yes desa vur mayri yegav xoselu. Hayrene çi xosir gor biz digin et hayrene çuzer gor xosilir. Güze gor Fransa'nın xosir vur besi yiren Fransa'nın araç timi. He do. Adol Fransa'nın adol hayrene uremen kınat. Vınaş çun yiren hayrene. Biz digin hayrene. Verçen. Ասպիսի վարչև չի կար, վերջացավ հայրեն լեզուն, իչկան որ բայեցիր, բայեցիր, իչկան զորավոր բիդը լաս որ արչև պերես, ադյալ միտք է, բայց մերինները, միչկան որ միչ եմ որ բայեցին, տոպ է, երաբես, մեր հայրեն լեզուն, օրինակի համար ես իչկան որ գխոսիմ չէ, ես չորս լեզու գիտեմ, չորս լեզուն իրար գխառնեմ, որտեվ Գիտեք, իմ ես Ֆրանսա աբրազեն բան եւ այլն, միշտ ճամփորդության մեջ եղած եմ, բայց օրինակ եմ ջեմարանի քաուտը, ֆերեկոցգանի քաուկը, քաուտը մաս մակուր է, լի ու լի,
Yes, para başar hayrini şaç azura vore. Ama yes ruhuna gamar gırna alal okeyim. İrenk pes aveli zura voren. Yes para başar aveli harus tekan deyiminiz. Gırna alal. Pait inç pes esem sezi yes iper main mitk ima, prinsipal, vor gıdzapaharem amen hayrun vor açep katsin. Yev Kanada'yı kaotu որ աշխատեցավ մեր հայերը դուրս անելու համար եւ իր հիմա ներգայիսը որ հոնտեր մնացել են իրավես զորավոր ժողովուրդ եք այսպես մնացեք եւ դեպի առաջ Do you think that the community this Armenian community in Syria has gotten weaker because of the war? Անշուշտ թիվը բացավ զելով Չենի ակտիվիտիները նույնն են Չենի ակտիվիտիները նույնն են իրավես թիվը բացավ միանալի բայց main panel-ը մնաց, activity-ները մնաց, բանը մենք դեմ չունենք։ Համակում արի համակում արի լա։ Բանագում է բանագում բիլի լա։ Ինչ ալլան է։ Այսպես եմ դիտում։ Do you think that it can get after the war that it will ever get back to the point it was? Maybe not numbers wise, but like strength wise and like more activities and more and yeah, do you ever think that after the war it can get back to like the strong Spyrkahai community that it was? Ինքս strong-ի միտքը անուշ ուր է որ թիվ կտնաս։ Թիվը լան է, չկան շատ է լաս, ատկան զորավոր գլաս կսա, չէ՞։ Չկան շատ է, ուրեմն եթե ես քիչ եմ նե, ուրդեղը շատ է։ Բայց ով որ Կանադա կնաց, շատ են, չէ՞։ Իրենք հետ նորեն activity ստեղծեցին, ին Կանադան երբ activity ունեցար էր, ասկան հայ ոնդեղ գար հայ, հա, բայց activity-ն զորավոր չէ։ Մեր սուրյահայերը մեր չենին ատ պանը գա, ատ միտքը գա, որ ես բիդնեմ, հայկական, արջև բիտ պերեմ, չեմ գիտեր ինչ, ադ է, ադ միտքին վրա իրենք շուրջ կտարնան, որ մեր Կերդաստանին 300 տոնդեղ է, և գտեսնեմ, որ մերինները գաշխադին, որ և ուրիշ ընտանիքները գաշխադին, որ բեսի ադ միտքը բահեն, ադ ակտիվիտին բահեն, հա, Ֆրանսա, մերաց է, 600000 հայ գա մերած է։ Բամը չի գա, ակտիվիտի չի գա։ Ես Սուրիա։ Փանագում գա հիմա։ Համակումար գա հիմա։ Քեսա համակումար, փանագում համակումար։ Հոստեր դեմը համակումար փանագում չի գա։ Ինչու՞ համար։ Գրնակ երտա։ Ինչ երկու երեք հատ գնդրեն գոր գդանին գոր համակումարի ովև մեկ փանիմը Հայաստան կամ լա ուրիշտեղ։ Ոչ ընդրվելով չի ամենունը բացի ագումբը ամենալ գերտան So why like each of you why do you think the Syrian Armenian community is so strong compared to other diaspora communities Որտեվ ադմիտքին շուշ մեծած ենք որ մենք եկած ենք սպյուրք ենք առաջին դերը որ մենք station որ առած ենք առաջինը Հալեբնի մեր ժողովուրդ ատերի ժողովուրդը մեկ նույնիսկ ֆրանկ մչունենալով ասամ են չան կտապազեն որ արչև բերեն եւ մենք ադի պետք է շնորհակալ կնշանակե եւ ինչու իրենց չանքը ես բարավի վատնեմ ոչինչ չեմ վատներ առաջին ստացիոնն է որ մենք ոնդեղ իչանք առաջին մեր գառն էր օքե ես արչև բերի ինձի իմ գարավարությունս անում սուրիական ինձի իմ այսինքն բանդվավ Տուլադրություն դվա որ ես ասամ ամեն ինչ անեմ։ Ինչու՞ համար ես սուրյացին պիտի ադեմ ադոր շուրջ։ Ես իրեն չտպա, ինքն ինձ չտպա, ամենքս իրեն կորձը ըրինք, մենք արչև բերինք, թրինք վերսուսինք իրաբես անուր։ Տրամ չունենալով եկեղեցիներ գառուցեն, եկեղեցիներ, համայնքներ ասկեց ավելի զորավոր անցուր դեր միտ կտնաս։ Որ զերոյեն սկսի յետնորեն։ Ա, ասոք են։ And you Naini, what do you think? Like why is it so strong compared to other diasporas? Սուրքը հայեր զորավոր են քանի որ իրենք չկան որ եղան իրենք գիտեն ինչ ուզի են հայությունը բահել։ Եվ անշուշտ չեմ գիտե ինչու համար ինչ բադահերա Սուրիա ադ հայերուն որ եղան Ֆրանսիա եւ իրենք մորցել են հայությունը։ Բայց գիտեմ Գիտեմ որ չկան հայեր գան յալ միջև մնացին եւ չեմ կարծե հայցին վերջանա։ Եայսինքն ադ հայերը ադ սուրի հայերը որ քացեն Կանադա
դեր չեմ փոխված եւ Կանադան այնց համար հարություն էր երել։ Այսինքն անգարելի է եւ ինչու ամեն ինչ զորավոր են, քանի որ արփանը այնց մեջ գա փնավորությունն է, որ ես միջի մոնահայությունս եւ եւ իչքան լավ ես դիշարագեմ հայությունս։ Այս փնավորությունն է։ Նույնը նա ասի հայրունքով չեմ դեսնասին Արաբներն կողնա գտես, դա ուչկա արաբ գայ միշտ կերտա ուրիշ երգիրներ, օրինակ եթե չեմ որ նա իրենց արաբություն եւ մինչեւ վերջ կմնա, այսինքն իրենց traditional-ի վերջ մեջ traditional-ը չեմ որ նա իրենց ամինչը գիշեն, ասի գիտեմ ասի իչկա որ գասկնա որ փնավորություն մնա։ Ja, երանելի է ադան այդ մարդկանց, որ իրապես իրենց տրադիցիոնը մինչև վերջ ալ գբահեն, քանի որ իրենց հարստությունն է։ Իրապես հարստություն է։ Եթե մենք մեր տրադիցիոնը չբահեինք, նե մինչև մանուս վերջացեր էին։ Մեկը չէր ճանչնար Արմենիա ասվածը։ Բայց ոչ ասլե զունգա, լալո միայն քանի միլիոն, 10 միլիոն այ։ Եվ օրինակ եթե ինչու՞ մա զորավոր ենք այն որ հայությունը մեծ բան մեն աշխարհի վրա, այսինքն ինչ կամ որ դեռ ու երտան, ասեմ որ ես հայ եմ, երեք կզարմանան ասեմ։ Սա մեծ մեկն է, այսինքն կար որ դուք հայ եք։ Եթե լանը հայությունը դզդիկ բան մշտում չէ, այսինքն ա մարգմոնա, բայց հայությունը երբեք այդ բան չի եղած։ Ադամը գզգամ որ հայ անունը զորավոր բան մեն։ So just going a little bit back because I forgot to ask you about it. How did you leave Syria? So finally in 2017 you met, you decided to leave. How did you get out? Արդեն բան թուղթերը դոսիեները ամենը լրացուցած էր, մենք գացինք Վիզանտի մելու։ Ու դա ամիս եք մեզի պատասխանը եկավ, որ պատրաստ է վիզաները եկեք, որ վեսի ձեր ծրիշնար արնեք եւ ծրիկ դեպի Ֆրանս։ Այսպիսով այսինքն դոսիեները երբ որ կոմպլե եղավ, նե այսինքն ամեն ինչ լիագադար, սո տունը կոչեցինք, ամեն ինչ ցկեցինք, Սուրյան եկելանք։ And is your house still there? Yeah. And did you choose France because you had come here so many times before? Yeah. Անշուշտ։ Դե ամի եկա որ գիտենք կուր։ And you have family here? No. Հեչ մա։ So why did you live here in the past? Because you lived in Lyon. Բաբա սպեցիալիտեն ոսորավ։ He studied here. Yeah. His medicine. Okay. And so how did you leave? By plane? From Syria. Մենք օտոյով, which is where ամենքս օտոյով դեպի Լիբանան։ Լիբանանեն տրիշքնի սարենք դեպի Լիոն։ Was the jump out safe from Syria to Lebanon? Այո։ Yeah. Վերջին դարիները արդեն շատ 2016-ին ի վեր problem չի գա արդեն ճապը։ 2015-ին And sorry, during the war you were going to school the whole time? Yeah. Your school didn't close? Yes, graduate եղա 2017-ին ամառը, 2017-ին սեպտեմբերին արսնակրվեցի համալսարանին, եւ արդեն մեկ ամիս է վիզան եկա, սոցկեցի եւ եկա, անդանք եղա։ Առաջին դարիները քիչիկ ասենք խնդիրներ եղավ, ասին որ օրինակ դունը մնացեք այն որ դիդանկավորը վերջին Մի ասեմ, երբ առաջին երկու դարին եղավ, չեն գերտան։ Բայց դու նմնաս ոչ թե մեգա միս երկու ամիս, մեգոր գրնալա, գսեն այսօր մի քար, կամ գրնալա լսեին, որ վեճացավ, ժամը 10-ին է դու մի դեր, տակ, կանի ասանք պրոբլեմներ եղա, ծնողներում կգանչեին, այդպես է, չիրեն է շատ պանչերին մեզի, այդ գոմ են։ Did you have any difficulty with like getting the papers that you needed to get, or what status do you have? Refugee status or? Aye. Okay, and like, did they interview you to get that status? Like, you had to do an interview to come in? Ոչ, նարին ինչերին։ Ինձերին միայն։ Oh, you did. No, նարին ինչերին, ես ինձերին միայն, որ ինձերին, որ վեսի չէ, թուղթերս նա կան, ես 18-ին վեր եղա։ 17 տարեկանի հասանե երկու ամիսին 18-ը եղա, so I live with babais title-ն tour-սի լանե, ինձին ու պետք է ինտերվյու ունես։ Okay, ասենք ուրեմն ես ինտերվյուն եմ բանի վայրը, շատ դժվարությունները չանցա, ես արած եմ իմ թիթեր դեսեժուս, քանի ամիսին ավի դառնեմ իմ nationality-ս ֆրանսական։ What questions did they ask you? Questions? Questions, որ in general ծեր դունը քացեր եկա։
դրան ֆամիլիան գերե եւ այլն կամ ցերընդանիք ուրեն քիչմես գազի նյութեն դուրսելան միան որ իրենց application-ը լեցնեն որ ինչ անուն մագանուն եւ ծնածես ու ծնածես եւ այլն կունդանիքի դանները թվե չեմ գիտեր ինչ բադրա յանի շատ երկար ինտերվյու չեր ինձ համար սա 20 վարյանուս ինտերվյու էր որը ինձ միան հարցակնեցին իմ շուրջս եւ ես graduation-ը ռազմ գամ ոչ որովհետեւ ես արդեն պիտի բաներ ստուգտես main կարևորը պետք է որ համասարնացնա գրվեի ես ուզեցի վարյանական որովհետեւ ասթեի government-ը եթե դեսնեմ որ դու ովը մեգ activity գնես կոր եւ գուսան յան գուսանի սկոլ ուզենս է քեզի ստուգտդ արակը կարեցնե կարևորը դուն պամանես իրենց հաշվում չի նստից ադե իրենց միտքը չենե ինձ սա որ դուն ինչ գուսան ինչ պիտի գուսանես ասի ես տեղակորձում եմ գուսանին բաբատ աշխատի գոր այո երբ վնեգ աշխատի գոր չեմ գիտեր ինչ եւ այլն աս ան բայց ամեն դեկլարացիոնները ուզեցին ինձ մե եւ բաներինք կարեցուցինք դուքսերը ինձ շատ բանից չեգավ ինձ ավելի ճիշտը ադակ մարտիկ թեմս ելան որ սին օրինակի համար դես չեմ գիտեր սիդերնի մը խոսեցա կամ բամը արա ինձ դուքտը դալու ժամանակ կամ ովևէ մեկ քարտը գսեր քնադուն հիմա ռանդեվումը ար քանի վեց ամիս հետ միջի դան կամ եւ այլն բամը գսեին ինձ ես ինչու ականջ միջի գախեմ իրենց հիմա գնեմ վերջազավ կնաս եթե ինձ գսեք որ նա ես ինչու իրեն խոսքին հետ եմ մանկեշ բամը գսեք որ գնալա Եվ իրականությունը որ ես հիչ քեշ բանի չեն բան չեղա։ Բայց բաբայս բարական, բաբա շատ դժվարացավ։ Աջինը rejected եղավ երկ մինչև արավ։ Էհա, բայց մենք վերջը ընդանիք ենք իրար բնեցինք եւ այլն, որովհետեւ արչեւ էր տային։ Ինչո՞ս որ ես ինձի համար դուրսելան, որովհետեւ ես ունենամ լավ future-ը։ And why was your dad rejected? I know from the other interview. Yeah, ինչու? Քանի ինքը բաբաս որովհետեւ սպեցիալիտետը որ ռամն է ոստեղ government-ին գոմ են գրկված էր եւ on plus այսինքն ավելյալ որ բաբան չի փախած նորմալ դուրս է գազի սուրյային եւ բաբան զինվորու չուն նրաձի սո իրենք կասկադեզան ադ նյութին վրա որ գրնալալ բաբաս այսինքն գրկված է government-ին գոմ են նորեն որպեսի եւ այլն բաբայս ադանք համարեցին որ գրնալ ղրգված է իրավես աս մարդը քանի զինվորություն նրաձ է բան սենտերը դամասկոսի ուտեղ որ կարևոր սպաները ոնդեն երկակելան բան սպան եղած է եւ այլն աս անսու համարեցին որ գրնալ լալ աս մարդը իրենց մելա բայց այդ բիզի բամու չի գար and so like after how many times they let him in one or two or how many times was he rejected one time. And then what did he have to do? He had to just explain again. Ոչ թե explain again by simply an interview. I'll justice in միջոցով. Որ justice-ը կնաց բաբան ավոկային է դա եւ իրենք բացատրեցին որպես ասպես է եւ ինքը ներսը ոնց մարդիկ կան որ իրենք գուզեն իրենց title-ը բարձրացնեն ասպեսի մարդկանց քեշուչուն ունելով։ Գիտակ, օրինակ համար անուններ գուտան, գրնալա բաբայս անունը մեջտեղ մեջ չլար, բայց գնեն։ Այ ես բրնեցի աս մարդուն գսե, ինքը գբարձանա իրեն, դեղը չեմ գիտեր ավելի դրամ գսկսի արնելու եւ այ անունի հետ կապ ունի, բայց միստր թե այդպես բաներ չի։ Իրենք աս ժողովրդին հաշվում վրա իրենց կորզը գկալեցնեն գոր։ Այ յանի ես ծզի եսեմ, ասկան մարդ կա աշխատի գոր։ Ասկան օդարություն գա, դիմա 1 միլիոն, 2 միլիոն օդարություն գա ոստեղ, հա? Աս ամեն օֆիսները, որ տկ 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 ֆրանսացիները գնեն գոր, մեզի համար գնեն գոր, հա? Ադմինիստրատիվ աշխատողները միայն ադ 1 միլիոնին 4 կողմը գտարվան գոր։ Ադոր համար իրենց կորձին գուկա, 15,000 ադ ռեֆյուժի արինք վերջացավ կնաս։ Իրենց միտքը, որ խելացի մարդիկ խոսասնային։ Եվ բաբաս խելացիներ են էր, խոսասավ։ Ամեն խելացիները Եվրոպասան։ Չեմ ասել, որ Կանադա խելացի չի գա, բայց այդ խավն էր, որ Նորքյուղինն էր։ Խելացիները ամեն ուս էին Եվրոպ։ Okay, well, two more questions, I'm sorry.
The next one is, what was the biggest challenge for you coming to France? The biggest challenge? Ամենաժառանգությունը. Արդեն որ դուքները չեղա, որ իդ նորեն դուքները բանտի մեզ արդեն 4-3-ը դերի ու 2 ամիս իրեն չտեսան, արդեն ամենաժառանգ բաները որ հորս չտեսա ես, իսկ 2 որ reject դեղանք, 3 որ ամենաժառանգները առանց բաբայս անցուցին, և 4-ը որ այո, ուղղակ կոր Ֆրանսա, բայց okay, pastornerov kez ich spaser gor. Vi dikas kuna pamaynes che, vor okay, vidi usanim, okay, tish varukshum vidi archev berem, okay, chem kiderin, chem kiderin. Pats iraganchan mech yes pachts khagtsav yev gertsa hamasranal hachogil panal dun merdun ajis centerin mechne. Այսինքն մենք casual իմա actually իմա ներգայիս շատ cozy վիճակի մեջ ենք, այսինքն թեպի ավելի լավ ենք գնալու կոր ներգայիս համասարանը վերջացնելու եւ այլն. And the government's helping you? No. Like as refugees they don't give you like language class anything like that? No. Ես պետքություն չունեմ ոչ. Արդեն ադոր համար իմ թուղթերս կկանեն գոր, քանի որ ես ուստեղ դպրոց կացած եմ, հաջախած եմ Մարգարյան Փափազյան դպրոցը, նույնիսկ ինձի B2-ի համասրան մտնել աթուխտը որ գսեն, ես որ լեզունը գիտնաս եւ այնպես TOEFL գտիմես, որ գիտնամ որ անգլերեն գիտեն, նույնպես էլ աստեղ է TESS ինչ TESS TESS B2-ի մագարտակի նույնիսկ չհարցուցին ինձ որ ֆայլից մեջ էլա դոսիեից մեջը ու ուրիշներուն բանջաց էին, բայց նայելով բաբայս աշխատավարձին ոչսին տուն չեմ գիտեր ինչ եմ գիտեր ինչ մեզ հետ կորչումես եւ այլն, so ես ոչ օգնություն գարնեմ ռեֆյուժիին, իշտե գովերնմենտեն իբր ռեֆյուժի ստեյթ. Արդեն գսեմ, որ ես նաշնալի թիմ դառնեմ եւ մեյուգ ես տարի եմ ուստեղ։ Մարտիկան 5-6 տարի գսպասեն ինտերնացիոնալիտեն չունեն։ So, ador varay. Why are you different? Why are you going to have nationality and not others? Ինչու դիֆերենսկա, ինչու ador? Why ինչու tun? Հա, ես գա։ Գիտես, որ բիդի ունես եւ ուրիշ մարդ չէ։ Չէ, ես պետք չունի։ Ինձ գհասնի։ Բիդի արնե։ Հա, իրենց միջի դա։ Ինչ է քու հադու։ Հա, հատկությունս։ Հատկություն, հա, դի հասկացա, բայց իմ հատկությունս որ հոսոր վերեսներ եք դրոցից սկսեմ։ Ոչ, հայկական դպրոցս վերջացուցել եմ, հայկական դպրոցս անելեմ, շատ բան չէ, բայց ինձ գալիս է բաբայս կորս ունենալը մեստեր գխաղա, որտեղ ինքը բժիշկ է եւ որ ես բժշկական բժշկականի ժողեր եմ ուսանիմ գոր եւ որ այսինքն իրենց կովը անուշ գա սան checklist file-եր, application-ներ որ գլեցնեն գոր, առաջին բանը որ գուզե, բաբայի աշխատավարձը։ Ադի մեծ ձեր գխաղ, իմ գասկովս, իրենց կովը admit-ին վրան են, որ ասմարտի իրենց երբեք հաշվում բիդի չի նստի, ես իրեն վրա բիդի չի ծախսեմ, սո ես իրեն հանկիստ կծիկեմ, թող իրեն թուղթերը հանկիստ տնան, քանի ես ինձի հետ կոր չունի ինքը։ Ասկանա, մենք բարև, վերես, գապ չունես բաբայի հետ, իրեն շարժին դարձես։ Այո։ Բայց այո, ես չէ, ես իրեն շարժին դագնեմ։ Ահա, օքեյ։ Ես իրեն շարժին դագնեմ, ես ինձ գսեմ, որ domicile գսեն parental, այսինքն բաբայս կովը գաբրեմ գոր ես, բաբայս ուժին դագնեմ եւ այո, որ ես բան ունեմ, վրանա ստաժ ունեմ։ So իմ ստաժս նորեն իրեն կհամարեմ, այո, որ ես չեմ վարձադրվի, բայց մեծ դեր գխաղալ գոր։ What was your biggest challenge? Amena tsjvarutuna kezi hamar inche. Ima creation var tsjvarutsa, but it's or like lesime tsjvarutsa. Yev if we atenis yegana fransa brevet, I think bidi diploma ena tsjvarutsun kta kda vor diploma anen. Yev yev adiga yev Աշխիվ բարձրացի մեջ չինգա, այսինքն կաթոլիկները դրոցի մեջ չինգա, ես ուքի դեսորնակ ամերիկայի կաթոլիկ դպրոցները
դժվար են եւ մար եւ հատուկ մարդկանց գնտունին եւ նույնն է ոչ սեղերը արդեն շատ մեծ դժվարություն կդա եւ ես արդեն ֆրանսերեն չի գիտեմ մեր ինձ չոքնես ադարեն այսինքն ինձ համար միզ ջուբլեվա մենք գայինք իրեն օգնելու համար սայն են բայց դբրոցի մեջ մեկը չի գար որ իրեն գ այսինքն ես օրինակ education or study mission education in chem france in mech or like literature image kam or like mathematics image or like adak panel nuyne hetchen i think an ich kam yani bir yukne bir in zokne pa zinin education chain in itself ma im babas mamas kamnar al voch vor de birenk shadon se avarda zini vaylen yes kichen shat kagapar unei iren gertsa oktagar tarnal բայց կաթոլիկ դպրոցներում մեջ մենք ինչ կան որ նկատեցինք այո որ իրենք private դպրոցներ են բամոխոս չունի բայց ռազմի շատ հարաճածած եմ ասում այո սուադոր համար գնաց մեկ վերգ սուադոր համար ինքը իմ բաբաս եւ մամաս որոշեցին որ նարնային հոնտեր են հանեն եւ դնեն international school-ը որ ամեն ցեղերի ամեն religion-երի ամեն աշխարհի գոմեն ղրգված աշակերտներ են որ բեսի մեկ նարինեն արաբերենը չի մորնա որտեվ կաթոլիկ դպրոց արաբերեն պիտի մորնար ասպիսով արաբերենը ինքը բահեց մեկ եւ երկու նույնիսկ ուզենը հայերենն ագրնա բահե օպշններ շատ ունի լեզուներով քան թե ոստայիները իսպաներեն ֆրանսերեն սովորել եւ բանը եւ ովի մեկան շիշան ֆրանսերեն եւ մենք շատ երախտաբար դեք այդ բանին շուրջով որ ֆրանսական որ as international school-ը ֆրանսերենին վրա աշխատին օրօրյոթները ոչ թե ովևէ մեկ ուրիշ դպրոցներում ես որ օքե private են բայց չեն աշխատեր ինքը նորմալ այդ դպրոցը չի եղած ձեռնեք stranger-ն համար այլ եղած է որ այդ փո ֆրանսացիներն համար եւ օրինակ դե ֆրանսերենը լազարիստ Adama mes şu şurasıydı gari ev niyang gömtün yine gat ovum katolik ev asuzo gavada ev inge kişi erotik de brotsel ev kişi erotik de brotsel an şu but indi sin but yes şu uzetse at brotsel ne kadar var zgatsi var at brotsel in zaman çe ev yes şat indi dar pergiz gaymış nerin Adama babas indi tiran at international to brotsel Կամա մեկ արաբեն շեյ գնամ ու նա եւ երկու ես գնամ լավ դիպլոմ ունեմ, այսինքն international diploma ունեմ։ Այսինքն ինձամա երկու մեծ չանս փասեցա։ Ադամա international diploma-ս մեջ ան ինքը նորմալ ինչ անունը ալ stranger-ն ազատությունը։ Գրցա ես հաճոք class դակը եղավ որ աշա օրդեվ աշակերտները stranger-ն գնան դեզն սովորեն ֆրանսերենի։ Եվ միան ես եւ multicultural դպրոցեր, այսինքն ես գրծա ազատությունս գտնա դրոցի մեջ։ Yeah. Okay, last question. What do you hope for Syria? Like what do you hope for Syria in the next 10 years? What do you hope it'll be? And also like what do you hope justice would be? Եթե արդարություն գա Սուրիա համար, ինչ կլա։ Արդարություն արտարություն եթե մի դլան է Սուրիա համար ես Սուրիայի համար իմ ներգայից կմախտեմ որովհետեւ իրականությամբ ես շատ հույսով չեմ գրնա բայց հույսի երբեք չեմ գդրեր որովհետեւ այլևս մեզ երկիրները at nun common point of view-ին շուտ կան որ օքեյ աս հողին վրա բավական պատերազմ դարձավ Եվ մենք ավելի լավ իմ ուստերը խաղացնենք, որովհետև եթե financial goal-ը գան է, սորդիայեն գուկագորն է գամ եվ այլն, օքեյ, միջև երբ այդ ժողովուրդը պիտի ծախսի այդ նյութին շուրջ, որ զենք պիտի կնեն, որպեսզի Սուրիային հողերում վրա պատերազմ մնեն։ Օքեյ, ռուսյան, չեմ գիտեր, ամերիկան եւ Սորդիան իրար հետ գգրվին, որ մեր հողին վրա, այսինքն մեր հաշվում վրա։ Okay, հետո։ Բայց այդպիսի միտքի իմ վրա ես երբեք չեմ կարող, որ խաղաղություն պիտի լինի, ինչու, քանի որ անուշ
panga ինչ ասուսա մուլտիկուլտուրալ են ասոնք ինչ ես այսինքն մեր ռելիգիոնը ունի ջուղեր ջուղերը բազմված բաղկացած է եւ բազմավի գոր եւ եւ այդ ջուղերը եղավ դարիներ դարիներ հազար դա Հիսուսն առաջ նույնիսկ գգրվին գոր այդ շուրջ որ որտեվ գիտեք ինչ ադի ոսկեցե ջանաբարի եղած է որ Հնդկաստանեն եղած է ադի ամենա մեր մեին հարստությունն էր որ մենք այդ շուրջ գտնանք որ եթե ադի հիմա մեզի վերածուցին վարելով աս ամեն ինչ օքեյ մեր էկոնոմիկի իջավ բայց ինչ որ են է մեր էկոնոմիկը մենք կրցանք ովևէ մեկ ծեում ոտքի գայտնեցնել գրնա ալլալ եթե քիչմը գամ նախակահը փոխվի գամ ովևէ մեկ բզդի գասենք թարցմը լան է արչև բերե որտեվ իրականության մեջ հիմա ներգայիս հալեբի մեջ վաճարականները մեծ գկալիստեն գոր իրենց գործերը քիչ է շատ Թուրքիայինը դալ կորց գնեն գոր չկան որ լսեցի եւ եւ էկոնոմիկը պիտի բարձրացնեն ասակ դե Ալեքս Սուրյան միշտ հալեբի էկոնոմիկով շարժած է Դամասկոս եւ այլն ուրիշտեղ գրնալ եղած է էկոնոմիկ բայց հալեբին չի հասնել ամեն ֆաբրիկները մեր կողն էին սո Ադի գմախտը որ ռելիգիոնին գողմեն քիչ մտաթրին որտեվ հետո Դայշ բանի վայլեն ասոնք մեզ մեջ են այլևս ասոնք մեզ մեջ են ասոնք գրնալա ֆրանսացի են եւ այլն ուրիշ մարդիկ ու կան որ գրվին գոր որտեվ օքե մեկ երկու երեք իրենք ա զինվորներ ունին կամ ամերիկանալ աֆղանիստան ղար ես կամ եւ այլ ասա ամենի սոլջերները որ քացին ինչ նորմալ վերադարձան քիչ մը ժողովուրդն ա ոնտեղ չէ թեր գխաղալ մինչեւ երբ մարդկանց հոգեգանին է դու պիտի խաղանք Երկու գոմենալ երկու գոմենալ վնաս կերտագոր իրենց ալ մեր գոմենալ սո եթե ատ միտքին շուրջ կան որ քիչ մի այլևս թաթրի գրնալ ալ մեր կողը թաթրի եւ մույս կոմը մեր հայերուն համար եթե ես պամը բան գնեմ որն է մախտեմ որն է որ իրենք զորավոր անձեր են չի մա ունտեղ գմնան գոր ադի մեկ եւ երկու որ եթե իրապես դուրսի եթե իրենց ասկաները եւ այն իրենց ուզեմ որ նկանչել եւ այլն ադեսիջոնները իրենք քիչ մադոր միտք շուրջը դառնան որպեսի հասկանան ճիշտ երբ եւ եւ ինչպես պիտի լինեն ոնտեղ են որպես սխալ քայլերը ու իդնորեն չի ընդարգ չի չի on envisagement չի լայան իսկ գնար չի փիկա աննա այդպես է Ես ինչ կմախտեմ Սուրյանին, այն կմախտեմ, որ հայերը ինչպես ուրի առաջ են անակ մնան զորավոր եւ գուսան որ ինքը Սուրյան վեճավորության իրեն հանգստությունը լման, այսինքն հարդոգոս կդնա եւ Եթե նոր ասենք բադազմի մեջ դժվարությունը նորա չունենա, բայց վիդեոն է նա կիդեմ ադիկա, բայց գուսան արի, որ երբեք չունենա եւ Այսինքն ավելի փամփչեմ նրանը, քան որ Սուրյան փամնևոր ժամիշտ աղոր փամ աղոր երազմը եղերը եւ երբեք էլ երազմը չի եղած։ Մեր ծնած դեղն է, մեր մեծած դեղն է։ Մենք ես օրինակ համար անցնաբես, գետնորեն կփապակի մերտեմ հալե վիզիտն եմ, ինչու ոչ, ինչ օքեյ, ես դժվար ժամանակներ անցած եմ եւ այլն ասան, բայց ադանք չի որ կոմպլեքսավորված եմ ադյուտի շուշ, որ ես մեկը դա չեմ ուզել վերադառնալ։ Գնալը ապրելու չեմ ուզել վերադառնալ, բայց դեսնելու գուզեմ վերադառնալ։ Այ ես մի օգես դարի ոստեղ եմ միայնը։ Is there anything else that you want to add that I didn't ask you about? Չէ, okay. Is there anything you want to take out? No. Okay. Thank you so much. Thank you, Kizna. Okay.